Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, մեզ կարող եք հետևել Հայլի.մի YouTube-յան էջում եւ այսպես 3 օր առաջ արդեն հստակ արձանագրվեց ամենադեպս Նիկոլի Կողմից, թե ինչ ապագա է սպասում մեզ եւ ինչ ապագա է տեսնում Նիկոլաներ համար, ապագան հետեւյալն է. Արցախը Ադրբեջան է և որքան էլ մենք խուսափենք դա, չգիտեմ, ասել, խոսել դրա մասին, Հայաստանի մի մասը Ադրբեջան է։ Այն ինչ որ արձանագրվեց այդ հայտարարության մեջ, որը պետք է փաստաթղթի տեսք ստանա, սա է, այսինքն այն ամենի մասին, ինչի մասին որ մենք խոսում էինք 4 տարի առաջ, դա այլևս դառնում է իրողություն։ Այսօր բարեկամներիցս մեկը ճիշտ հուշում արեց, ասեց, սա այն նույն ճակատագիրն է, ինչ որ Անին էր սպասում, նույն ճակատագիրը, ինչ որ Կարսին, պատմականորեն ստահակների, վիժվածքների, դավաճանների, ինչ որ մի բան առաջ է գալիս այս կամ այն փուլում, և մենք ունենում ենք սարսափելի կորուստներ, ինչպես ես այստեղ մի քանի անգամ ասել եմ, դեռ Անին գրավելուց թուրքերն ասել են, պետք է հիմար չլինել և կռիվ չտալ, այլ դու կիմացեք, որ իրենց ներսի տականքները այնքան պիտանի են և պետք է աշխատել ներսի տականքների հետ։ Եվրոպայի արևմուտքի, Սորոսի, Թուրքիայի, Ադրբեջանի ձեռքը բռնած փորում է Հայաստանի գերեզմանափորը։ Ցավոք սրտի, երեք հյուրերիցս մեկը ճիշտ նկատեց, ինչպես գորտին, որ գցում են սառը ջրի մեջ, գոր ջրի մեջ, կամաց-կամաց, այդպես էլ ինքը չի հասկանում, թե ինչ է սպասում իրեն, երբ որ ջուրը եռում է, տականում է, ինչ է սպասում, գուցե չի զուգահեռ չի, բայց իրականում մենք այդ սարսափելի վիճակում ենք, դանդա, մարմանդ, ճիշտ կերպով 10 տարի շարունակ, տևական ժամանակ, մեզ բերեցին և հասցրեցին այս կետին, ես թերևս մեր այս թմբիրը կան արտնացում կա, իհարկե արտնացում կա, իհարկե ազգային շերտը կա, իհարկե գիտակցումը, բարձր գիտակցում ունեցող մարդիկ կա, իհարկե հայրենասեր մարդիկ կա, որ հասկանում են, բայց այն կորուստ այն սարսափը, որ տեղի ունեցել է, այն ինչ որ սպասում է, պետք է լինել շատ ավելի հզոր և մեծ ալիք, որովհետև այլևս գոյաբանական, հա, կեսաբանական հարց է, գոյության ամենակի հարցն է, խնդրեմ, պարոն Պետրոսյան, ես ճիշտ ասած, անգամ հիմա երեք խոսում էին, ասում են, այս վիժված պատգամավոր ես ինչ բանը հայտարել են, վիժված կեն բանը հայտարել, հիմա մենք այնպիսի մի սարսափելի բանի առջև են կանգնած, ես ճիշտ ասած, մեկ-մեկ ինձ վրա եմ զարմանում, որ այս կամից հետո հլը դեռ սենց ինչ-որ չգիտեմ, հանգիստ նստած, ինչ-որ մեր կյանքով ապրում ենք, իսկ թվում էր, թե պիտի բան ենք, ինչ-որ արտառոց բաների մեջ ենք, բայց երևի այս տականքները ինչ-որ մեթոդոլոգիա ունեն բոլորի վրա աշխատելու, բոլորի դեմ ինչ-որ բան անելու, որ հասել են այս վիճակի, դեռ կարողանում են այսպիսի այլանդակ հայտարարություններ անել, այսպիսի գործողությունների գնալ, հետո շարունակել գնալ ազգային ժողով, շարունակել գնալ կառավարություն, շարունակել գնալ հանդիպումների, հաց ուտել, հայտարարություններ անել, ապրել, մի հատ էլ որոշումներ կայացնել, այս մարդկանց ձերբակալել, այս մարդիկ ու մեջ հայրենիք կա, այսպիսի բան ես չգիտեմ, էլի հաստատ պատմության գրքերում, դասագրքերում գրվելու է որպես բան, այլանդակության դրսևորում ու օրինակ, խնդրեմ, շնորհակալություն հրավերի համար։ Տարբեր հարցեր եմ առանձնացրել, կարթատ կանդրադառնանք։ Ես պարզապես միտքս, խոսքս սկսեմ նրանից, պետք չի զարմանալ։ Հասկանում եք, ես ամեն ինչի հիմքը Նիկոլը դրեց այն հայտարարությամբ ազգային ժողովում, որ ինչ էլ լինի, չպետք է համարենք, որ մենք պարտվել ենք։ Մենք ստեղից պետք է հասկանայինք իր մեսիջը։ Մենք չկարողացանք սկզբից հասկանալ, ոչ մեկս էլ չգուշակեց ինչի մասին է խոսքը։ Բացառությամբ այն մարդկանց, ովքեր իր հետ հանցագից են այդ հարցում։ Նրա համար զարմանալու բան չկա, պարզապես մեր խնդիրը ոչ թե արդեն զարմանալն է, այլ իրավիճակից դուրս գալու ելքերի ճիշտ ընդդրդուկն ու հայտաբերելը։ Ճանապարհը մեկն է, անկախ ամենից ճանապարհը մեկն է, կամ հեռացնում է, կամ տեղի ունենում է ինչ-որ արդեն ինչի մեջ արդեն հիմա ես պայն ընդդիմության երթը ընդանում, միջոցառում, ես հորդորում եմ, բացի առանց Նիկոլ Հայաստանից մի հատ էլ կարգախոսներ դնել, առանց Ղախպա Հայաստան, որովհետև մենակ Նիկոլը չի,
Հայաստանի համար սպառնալիք։ Իր այդ ամբողջ այդ կույտը, մարդակույտը, որոնք այսօր իրենց պաշտոնը պահպանելու համար, դե պատահական դրսերից մեկը ուժ բռնող, մեկը չգիտեմ ինչ, հեսա հաթաթ կանդրադառնա։ Եկել են դարձել են ազգային ժողովի պատգամավոր, նախարար, ոչինչ չանելով պետական բյուջեից ծնվում են, ստանում են աշխատավարձ, պարգևավճար, տարբեր տեսակի գործողումներ, դրա համար իրանք իրանց պետք չի ես վիճակի փոփոխությունը։ Իրանք թքած ունեն երկրի ապագայի վրա։ Ինչ ապագա կա։ Երեք մեկը մի հատ լավ բան էր գրել, ապագա կա, բայց ոչ Հայաստանի համար, Ադրբեջանի համար։ Ապագա կա Հայաստանի պետականության հաշվին։ Դրա համար ասեմ, թող ընդդիմությունը ավելացնի ոչ միայն այդ բանը հնչեցնի առանց Նիկոլ Հայաստան, այլ առանց Ղախպա Հայաստան, որ ժողովուրդը ճանաչի Ղախպաներին, ովքեր որ բսկտում են Հայաստանը իրանց մանր անձնական նեղ շահերի համար։ Ուրեմն անցանք այն վարազի արտաքին հիշեցնող բանը, այդ մանդատակիրը, որ կա, ուզում եմ ասում շնորհակալություն հայտնել ոստիկանության աշխատողներին, ոստիկանության վարկանիշը ահռելի աճ գրանցելու համար, հլա սրանց ցինիզմը։ Արա, եթե այս երկրում մի հատ աճ կա, դա ժողովրդի աղքատության աճն է, մեկ է ձեր նկատմամբ զզվանքի աճն է, ոստիկանությունը աճ է գրանցել, հա, հեղինակության։ Այսօր ոստիկանությունը ամենաբիրտ միջոցներով, մեթոդներով ժողովրդին անպաշտպան մարդկանց ծեծում, ջարդում է, ու դրանով դու համարում ես, դո ստի Հերնանդից եմ, արա, ախր ես դրանց անուններին եմ զզվում տամ, բայց դե սաղը գիտեն ու մասին է խոսքը։ Այն վարազի արտաքին ունեցող մեկը կա, որ 30 սանտի ոտը գետնից կդրումա քացի ա տալիս։ Ես խնդրում եմ, Անժելա ջան, թող որևէ մեկը, հիմա կարող է մարդիկ լինեն իմես քննադատությունը համարեն ավելորդ սրությամբ, չգիտեմ ինչ, բայց ես հարց եմ տալիս մեր հարգարժան ազգաբնակությանը, որևէ մեկը թող մատնանշի մի ոլորտ, որտեղ մենք հաջողություն ունենք Նիկոլ Փաշինի կամ Քրչ Նիկոլի, այսինքն քաղաքական ռևանշների բան, ռեպրեսիաների չեմպիոն Նիկոլի հաջողության բան, պաշտոնավարման ընթացքում մի հատ ոլորտ թող ասեմ, արդարադատության ոլորտում ուղղակի խայտառակ վիճակա, բոլոր դատավորներին ճնշած պահում են, որ իշխանահաճոյ որոշումներ, վճիռներ, դատավճիռներ կայացնեն, տնտեսության ոլորտում բացարձակապես առաջընթաց չկա, սոցիալական ապահովության ոլորտում չկա, ախր մի կրթության ոլորտը լրիվ խայտառակ վիճակա, լավ մի ոլորտ թող ասեն, որ մենք ասենք, հա լավ, հալալած ես, այս 4 տարվա մեջ գոնե որ այդ մի ոլորտը ծաղկացրեցիք, զարգացրեցիք, շնորհակալ ենք, բայց չկա այդպեսի բան, ամբողջը կործանում է գնում, հլա էլ չհաշված ամենակարևորը մի երկրի անվտանգությունը, մեր ինքնիշխանությունը, մեր սահմանների անձեռնմխելությունը, ոչ մի ոլորտում որևէ առաջընթաց չկա, մենք ինչի՞ չպետք է ուզենանք փոխել այս իշխանությանը, հասկանում եք, սա բնական բան է, հա, ամեն իշխանությունն էլ, ով էլ գալիս է իշխանության, ուզում է որ պահպանի դա, բայց պահպանելու համար հիմքեր են պետք, Անժելա ջան, ի՞նչ է արել Նիկոլ Փաշինը իր այդ կույր հետևորդներով, այդ քայլածներով, այդ անգրագետներով, որ հիմա ասենք ինքը բան արդարացի չի համարում մեր քննադատությունը, հլա ոչ միայն արդարացի չի համարում, այլև քննադատողներին էլ բան ավելացնում է, որովհետև ճիշտ զորակավորումը, այսօր ճիշտ զորակավորումը Արմեն Գրիգորյանը տվել էր, ասում էր այսպիսին եք, դեգեներատ եք, դեբիլ եք, հետո նայեք, ես իմ ինչի ծանուն դեքսա եք, եթե ես կամ ցեղասպանությունից հետո գնում եք վիժված ձայն եք տալիս, Նիկոլ Փաշինը ախենում էր, որ վարնել են նույն բանը ասելու, Նիկոլ Փաշինը լրիվ խեղաթյուրել է քրեական իրավունքի և քրեական դատավարության բովանդակությունը, նայեք, կալանքը որպես խափանման միջոց ունի կիրառման հիմքեր, այսինքն եթե ողջամիտ կասկած կա, հիմնավոր կասկած կա, որ մարդը ասենք կխուսափի արդարադատությունից կամ էլ կներգործի, ուշադիր եղեք ինչ եմ ասում, ներգործի ասենք հավանական այդ վկաների վրա, որ իրանք իրավունք, հիմա Արմեն Գրիգորյանը ու վրա ներգործել, հիմա դες ուզեմ հասկանալ, կամ իրան վերագրվող արարքը, Անժելա ջան, ի՞նչ գործ է, որպես իրան վերագրվող արարքը այնպիսին է, որ ընդ վկաների խնդիր չկա,
ՎԿ-ը տեսնի որ հրապարակային դրա մասին մի հիմա ես արտիկ եմ արտադրում ի՞նչ ՎԿ-ի մասն է խոսքը հասկանաց է լրիվ բացահայտ անօրինականություն այսինքն Նիկոլ Փաշինյան ոչ միայն համադրության վրա թքում քրչ Նիկոլը այլև թքած ունի քրեական իրավունքի վրա օրենսգրքի վրա քրեական դատավարություն ես նորից եմ ասում Արմեն Գրիգորյանին վերագրվող հանցանքը ՎԿ-ներ չունի դրա համար պետք չի ՎԿ-ը Հրապարակային մարդը կարծիքը հայտնել։ Եվ ինչ իրականացրել է իր համանդրական իրավունքը։ Դավիճան, Թշնամի, երկիրը վաճառած, հանձնած, երաբլուրը մեծացրած մարդուն ով գնացել է ձայնա տվել, այսպեսին է, վաճացի այդպեսին է։ Դու լավ արե, ասելա լավ արե։ Իր համանդրական իրավունքն է իրականացրել, կարծիք արտահայտելու ազատության համանդրական իրավունքը, եւ եվրոպական դատարանի նաեւ նախադեպային որոշումներ կա, որ գնահատողական հասկացությունները, բնորոշումները չեն կարող որակվել որպես վիրավորանք կամ զրպարտություն կամ չգիտեմ ինչ։ Հիմա ես այսինքն այդ իրա լակոտ լուկոտը որ հենում ինչ ուզում խոսում են, ում ուզում, ոնց ուզում կալանգում են։ Այդա ոչ մի քրեական գործ։ Բայց որ առած տալիս է, հիմա ես հարց եմ տալիս։ Ասում են շնաբարը դուրս պրծուց, ասում են եսի ինչ անեմ, չգիտեմ ցավի գլխին ես անեմ։ Բայց այնքան անշնորք է, որ բառերը չեն կարողանում կրկնել։ Բայց իրենց կարելի։ Ես ասում եմ, հարց եմ տալիս։ Ախր այնքան եմ նույն բանն ասում, մի քիչ ստացվում որ ես անթակ գալի նույն բան։ Համանդրության 28 հոդվածում դրած է բոլորը համասարեն օրենքի առաջ, ճիշտ է։ Հիմա այդ ո՞նց արա, քո այդ լակոտ լուկուտը։ Ինչ ուզում հելում խոսում, ում ուզում, ո՞նց ուզում վիրավորում ես, ինքդ է, հա։ Ինչու քրեական գործ չի արուցված շնաբարո դուրս պրծուկ արտահայտության հետ կապված։ Ինչի քրեական գործ։ Կամ այդ լակոտները որ հելում են։ Այսքան զոչ։ Չէ, մի րոպե։ Ինչի՞ ա նկատմամբ գործ։ Մի րոպե։ Այդ Ալեն Սիմոնյանը որ հենց ազգային ժողովի բանից հրամանատարությունից Մարուկյան Էդմոնին ասեց անբարոյականի վաստակ նայել ապարոտկա ֆռած սրանց հանդեպ քի քրեական գործ չկարուցվեց խի մենակ Գրիգորյան Արմենը որ ձայնագրությունը կա ինչ ասում գերիների մասին ինչ չես անում այ դե էտա Անժելա ջան երկակի ստանդարտների սկզբունքը գործում է վերջ ինչի մասին է խոսքը Ուրեմն հələ էս ասել եմ, չէ՞, սրանք քանի որ արդեն հույսները կտրել են օտարերկրյան ներդրումներից։ Սկսել են ելին գնել ժողովրդի ջանի, ժողովուրդ ուշադիր երեք ինչ հայտարարում են քաղաքապետի աշտոնը զբաղեցնող անձնավորություն անունազգանուն չեմ ասում։ 10 անգամ ասում եմ պիտի բարձրացնել աղբը չնախատեսված վայրերում ներդրելու համար տուգանքը։ Հələ սրանց բանը գործն այ։ Հա, ես դեմ չեմ որ տուգանվի աղբը համապատասխան վայրում չնետող անձը բայց 10 անգամ տուգանելը ո՞րն է այսօր մարդկանց կեսա մակարդակը ինչքան իշնում է սրանք տուգանքները այնքան բարձրացնում են որովհետեւ տուգանքի մատերիալ չի այո տուգա բայց հենց այդ է այ հայժողովը տուգանքի մատերիալ մոռացել է ինչ էր ասում հենց այդ էի դրան էի տանում որ ինքը մոռացել է դե Նիկոլ Փաշինը հիշողություն չունի նա այսօրվա արածը վաղը մոռանում է երեք արածը այսօր չի հիշում նա այնքան է ստել ինչի մարդկանց մասին քո ասել տուգանքի մատերիալ Հենց այն միած այն կոկորդիլոս ասեր մարսմետը որ կա։ Հիմի չգիտեմ, դեդի քաղաքապետ։ Այսուհետ վեդու համայն կապետարանի մոտ գործելիս ձեզ կդիմավորի այս տեսարանը, ինչ որ երբա դուրա ներքի կարմիր կանաչ կապուտ ու դրանով արա դու վեդու ժողովրդին Արարատի մարզի ժողովրդին։ Մնալու է Հայաստանը, թե Հայաստանին չի մնալու դու դրա մասին մտածես։ Դե դեմ ասում, դու չի ասա Հայաստանը լինելու վեդին թե Ադրբեջան կամ Թուրքիան, մյա դրա մասին կողնորոշվի։ Բայց եմ ասում, փոխանակ Վեդու տարածաշրջանի Արարատի մարզի անվտանգության մասին, Պարոն Պետրոս։ Հա, անվտանգության մասին մտածի, կամ այդ մարտիկ այսօր հազար ու մի խնդիր ունեն, հեսա գյուղատնտեսական աշխատանքների սեզոնն է գալի։ Հենա սրա բանու գործը, սրա հպարտության առարկան նայ։ Բան էլի, ինքնակովեստի առիթը։ Երեք հատ բանը Շուշայա ներքե այսուհետ Վեդու քաղաքապետարանում ժողովրդին կդիմավորի ես ինչ տեսա։ Ճիշտ է, բանը ճիշտ է, Վեդուգանկի մատերիալից դարձան կալանկի մատերիալ, ճիշտ է ասում։ Շատ ճիշտ է։ Հաջորդը։ Ինֆորմացիա է, ես ըստ լրատվականների էլի 24:05-ին, այսինքն 3, ՀՀ-ի եւ Ադրբեջանի միջպետական սահմանին տեղի ունեցել փող վարչապետ Մհեր Գրիգորյանի Եվ Շահին Մուստաֆայևի հանդիպումը նախ ի՞նչ է նշանակում սահմանին այսինքն բիսետկի բազարը Մհեր Գրիգորյանին դեռ կանդրադառնամ ես ես Մհեր Գրիգորյանին արգում եմ ինքը գրագետ մասնակետ է բայց այն ծառայությունն ավելի քիչ անհասկանալի է իրենք է հասկանում է շատ լավ 4 տարին բավարար է որ հասկանաս թե ինչի ծնունդ են դրանք այ քրտ Նիկոլ դու գնա հանդիպման
Գիտեք ես ինչ ան նշանակում։ Ես պատահական չի որ ես բաները դուրս եմ բերել, որ խոսեմ դրա մասին։ Որովհետև ինքը դիտավորած չի գնում հանդիպման եւ օգտագործում է այդ օգտագործվող մարդկանց, օգտագործման ենթակա մարդկանց, որ վաղը մեծ պատասխանատվություն իրավից քցի, ինքը դրա վարպետ է, չէ՞։ Դուք լավ գիտեք Նիկոլը ինչի վարպետ է։ Պատասխանատվությունը իր վրայից քցելու վարպետ է։ Էս է այդ մարդու մտայնությունը, որ ինքը չգնա, ինքը չխայտարակվի, որ վաղը մեծ ամբողջ պատմական եւ քաղաքական պատասխանատվությունը կրեն իր այդ իրան ծառայող, ծառայելու պատրաստականություն ունեցող մարդիկ։ Այն Վահագն Խաչատուրյանը, այս նորընտիր, այսպես կոչված նախագահ, ասպա հանդիպել է Լեհաստանի նախագահի հետ եւ երկուստեք դարավոր բարեկամության վրա հիմնված գործակցությունն է կարևորը։ Ուրեմն ի՞նչ դարավոր համագործակցություն, բանի բարեկամության մասին է խոսքը։ Այդ Լեհաստանը, որը դες լավ բարեկամ էր, բանջի մի անգամ չդատապարտեց 44 օրյա պատերազմի Թուրքիայի եւ բանի, ինչ էր անում, Ադրբեջանի վայրագությունները, հա՞։ Բայց այս կեղծ նախադասությունները, այս շաբլոն դարը ամոթ արա։ Փոխանակ դու համագործակցության համաձայն, չեմ ուզում ասեմ այդ տղա ազնիվ տարիքով մեծ է, բայց հասնում է, որ ասեմ։ Արա դու փոխանակ համագործակցության պահպանմանը, հետևես տենաս ոնց են ժողովրդին ջարդուխուրդանում իրենց ազատ կարծիքն արտահայտելու, ոնց են կալանավորում մարդկանց, օրինական ճանապարհով ընտրված մարդկանց ոնց են բանտում։ Դու փոխանակ դրա մասին մտածես Լեհաստանի նախագահի հետ, հա, տոլա մարա։ Որսած խոսում եմ աշխարհ։ Այն նարկոմանն էլ խոսում է, այն նարկոմանը, որ 44 օրյա պատերազմից հետո Ուկրաինայում պաստառները փակցրած խոսում են բանը, դրանցով որ ողջունում են, հա, Ադրբեջանի հաղթանակ, Ադրբեջանի Զելենսկին հաճում է այնտեղ, այս պարագայում հաճում է, որտեղ այն մարդը, որ ուրախանում է մեր դժբախտության, մեր կորստի, մեր ցեղասպանությունը, հաճում է։ Այդ հաճոցին վերակենում ոտքի վրա ծափարում է, տեղյակ է։ Բանը մի հատ այնտեղ իհարկե դեր նախագահական շենքում վերընկած ինչ որ թափթփուկ։ Մենք նախագահ չունենք, մենք ունենք վարչապետի կամակատար, վարչապետի դիսպետչեր, որ ինչ ղրգի միանգամից պեչատում է, ոչ վերլուծել, ոչ ստուգել, ոչ քննարկել դրա ինչքանով ատա պետք պետությանը, պետականաշինությանը, ինչքանով անհրաժեշտ ժողովրդին, մեր ինքնիշխանությանը, մեր անկախությանը, մեր սահմանների անձեռնմխելիությանը, օրինականությանը, արդարադատությանը, արդարությանը, սոցիալական ապահովությանը, ամեն ինչ իր համար կապ չունի, իրան ինչ ղրգեն դիսպետչեր է, նա ինչ նախագահ։ Ես այդ Չելենտանոյի մորքուրի մարդն եմ, ասենք, եթե այնի նախագահ է։ Ես էլ Ադրիանո Չելենտանոյի մորքուրի մարդն եմ։ Ուրեմն էս բանը, դրա այդ Քրշ Նիկոլի բանը, մանդատակիներից այն Արփի Դավոյան կա, այն որ միքեն պատգամավոր Աղուլի քրցնողը, բանը Ղուշը ձեռը Լալա Հարաճ, Ղուշը ձեռը Լալա Հարաճ, այդ բանը բավաշոտ հայացքով չգիտեմ ինչի կամում էր նայում, ինչ է ասում։ Կարող եք միավորվել եւ կոչվել քաղաքական բայղուշներ դաշինք, սա ասում է անդիմության։ Արչի ջան, դու ես Ղուշ թրցնում, դու ամենամեծ բայղոշը դու ես։ Չէ, բայց այս այլանդակությանը ինչի՞ բա չի կալանավորում։ Հենց էտա։ Չէ, ասեք, այսպիսի պիտակավորում, որակավորում, այլ չէ։ Սա էլ, սա էլ է, չէ՞, դիրավորական արտահայտություն։ Հիմա ինչու՞ իրավապահ մարդները հետաքրություն չեն շարժում այս իրական բայղոշի հայտարարության առջև։ Կամ Լևոն Տեր-Պետրոսյանը, որ իրար ասում ազգակործան պատուհան, ինչի՞ մի անդրանով չի զբաղվում։ Այդ էր մնում պակաս ինքը դուխանի հենի Լևոն Տեր-Պետրոսյանի դեմ։ Ո՞նց կարա հոգե զավակը, հոգե որ նկատմամբ ոտնձգությունը։ Այդ հայտարարի ինչ ասել, կապիտուլանտ ասես Սերսարքսյանը վատանում է, հիմա նայել ասում ազգակ։ Հիմա մի ուրիշ հայտարարակ հայտարարություն, էլի էս բանի Քրչ Նիկոլի բանը թիմակիցներից քաղաքական ծերունի կա, է Վիգեն Խաչատրյան, քաղաքական ծերունի, այն որ ինքը ասում է հներն օրեր, ամենահներից մեկը ինքն է, Մեզոզոյան դարաշրջան Ադրբեջանի հետ շփումը, ցանկացած շփում Ադրբեջանի հետ պետք է համարել առաջընթաց, հլը սրանց նա ո՞ր ամոթ չունեք դուք, արա մի րոպե, այսինքն այդ ինչ շփումն է, որ մեր երեխեքին կոտորում են դա, որ օրական մի հատ վիրավոր ենք ունենում, մի հատ զոհ ենք ունենում, դա է առաջընթացը։ Ռազմագերիների, որ ռազմագերիներ հասկացողությունը չկա, որ միջև մա հրճվում է, այդ տականք միջև մա այևը հրճվում է,
ասում է ինչ եմ արել եւ ինչ եմ անելու ձեզ հետ։ Այսինքն սրանց համար մեր երեխեքի փորոստը 30 տարինից եմ դաստիարակել հայատացությունը, այն դրա համար էլ հաղթեցին։ Դե հայատացությունը տանելու եք Անժելետան, դրա այդ առաջընթացը իրանց պատկերացում, մենակ իրանց կյանքի բարելավումն է, ինչի մասին է խոսքը։ Ինքը իրանք թքած ունեն մեր զոհերի վրա։ Ներողություն եմ խնդրում հազար անգամ մեր զոհերի ծնողներից, հարազատներից։ Իրանք թքած ունեն այս ամեն ինչի վրա։ Իրանց համար իրանց բարեկեցությունը պաշտոնները պահելը։ Ուրեմն Նիկոլա Բեսա, այսինքն բիրտ ենթամշակույթի սիրահար։ Բես Նիկոլի մասին ախոստ։ Այ բես։ Էս դու ո՞նց ես հանդուրժում ես մարդկային կապիտալի ոչնչացումը։ Հասկանում ես Անժելա, այսքան մարդու օրական այդպիսի հոգեական ծանր տառապանք պատճառել, ֆիզիկական ծանր ցավ պատճառել եւ ոչ մի պատասխանատվություն չկրել, սա նշանակում է, որ Նիկոլը բես է։ Այ բես։ Դիրք ենթամշակույթի սիրար, ինքը բերեց 2 տարի առաջ քրեական ենթամշակույթը քրեականացնող օրինակից վերես մուծեց, ներմուծեց, վախիճես արա բիրտ ենթամշակույթը քրեականացնում, որ քո նմանը իրավունք չունենա պետության ղեկինը, որին ոչ սոցիալական հարցերն են հետաքրում, ոչ տնտեսական հարցերը, ոչ անվտանգային հարցերը, իրան հետաքրումա մենակ իրա պաշտոնը, կարևոր ինքը իրա ամառանոցում, եթե իր համար կայֆավատանի այդ բեսը։ Ձեր ձեզվողները որ թուրք է, դրա համար կարող ամբողջ ազգի, չգիտեմ 20-30% ասում է Նիկոլա Դավաճյանը, ինչի՞ չես տա 2000։ Հələ սրանց Հələ մեր երկրի դժբախտությունը, որի ազգային ժողովի նախագահի պաշտոնին ծվարած Ալեն Սիմոնյանը երեք գրել են բառացի։ Ասմա, բանը։ Երրորդ օրակարգում նախագիծը, երրորդ ընթերցում ասնի։ Դուք հասկանում եք, ազգային ժողովի նախագահը չի իմանում, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կանոնակարգ համաձայնական օրենքի համաձայն երրորդ ընթերցման ինստիտուտ չկա։ Դուք հենց սրան անգրագիտությունը ու սրանք հենց գալիս են, հենց մենք խնդրում ենք, ուշադիր եք, թո ժողովուրդն այ։ Ուրեմն գալիս են բան, տեքստը կարդում, հենց աշկը թղթից կտրեց ինֆակտ կստանա։ Որտեղ իք չի իմանում ինչ ա եկել։ Դե գնաց չեն էլ կարող կարին կարքին կարդան, Անժելա ջան։ Տեքստը դրած դեմները չեն կարող կարդան։ Ու նորից եմ ասում, ազգային ժողովի նախագահը Հենում ասում են երրորդ ընթերցում կարող եք երեքվա ձայնագրությունը նայել ազգային ժողովի նիստի։ Մարդը նախագահ ազգային ժողովի օրենսդիր բարմնի ղեկավարն է եւ նա չգիտի որ այդպիսի ընթերցում չկա գործող օրենսդրություն։ Սա մեր Չէ, գիտեք ինչ եմ զարմանում, զայրանում եմ, որ այս տգիտության, հələ սրա թիմը նայեք, հələ Բես Նիկոլի թիմը նայեք, ովքեր են։ Ազգային ժողովի նախագահը չի իմանում ազգային ժողովի կանոնակարգը։ Բայց 200,000 դոլարանոց պատավատ պետք է ունենա, հետևից էլ 2 թե 3 ջիպ մանտան։ Ո՞ւմ է մանտալը, արա ինչի՞ իմա, նա ո՞վ է։ Նա մեր պետականաշինության մեջ Ալեն Սիմոնյանը, որ իր գործառույթները սկի չգիտի իր ղեկավարած հիմնարկի։ Նա ինչ իրավունք ունի այդպիսի շռայլություններից օգտվել։ Այդ 200,000-ը ելի եմ ասել, կրկնում եմ, քանի տասնյակ վիրավոր ազատամարտիկների առողջության համար կարող էր ծախսվել։ Սիմոնյան Ալենը, բայց ես էլ եթե բանը Տիտանիկի վարորդ Սուզանով քշեմ կամ Տիտանիկը քշեմ, նա ինչ իրավունք ունի այնտեղ հայտնվել եւ այդպեսի թանկարժեք հաճույքներ վայելել։ Մի թեմա է։ Շրջակա միջավայրի նախարարի տեղակալը, երեք չգիտեմ, նա դեղին մազերով մեծ կին էր, ասում անդերքի մասին օրենք։ Հասկանու՞մ եք, բանը, շրջակա միջավայրի նախարարի տեղակալը չգիտի, որ ընդերքի մասինը ոչ թե օրենք, այլ օրենսգիրք։ Հասկանու՞մ եք, այսինքն այս անգրագետ զանգվածին վերը խցկել են պետական ապարատ, եւ ես բոլոր հիմքերը ունեմ սա անվանել կոռուպցիա։ Այսինքն անգրագիտության հովանավորչությունն էլ է կոռուպցիա։ Կոռուպցիա մենակ փողտալարները չէ, Անժելա ջան։ Սրանք կոռուպցիան էս Բես Նիկոլը կամ Քրշ Նիկոլը։ Սրանք սահմանափակ մեկնաբանություն են ուզում տան, որ էլի ժողովրդի այն հատվածի վրա, որ իրանք ասում են նախկինները թալանել բան, սրա վերով են տանում, բայց կոռուպցիան ավելի մեծ դրսևորում ունի այսօր պետական ապարատում։ Եվ Հայաստանի Հանրապետության գործող քրեական օրենսգրքի 304-րդ հոդվածը պատասխանատվությունը նախատեսում վնասարարության համար։ Իսկ վնասարարության օբյեկտիվ կողմի դրսևորումներից մեկն է, ասում է պետական ապարատի քայքայումն է։ Հիմա Նիկոլ Փաշինը, Բես Նիկոլը, քայքայում է պետական ապարատը իր հետ քայլած անգրագետ կադրերով։ Եվ ես հիմա որպես Երևանի պետական համալսարանի դասախոս
Խոսքս ուղում եմ ուսանողությանը, որ ակտիվ լինեն, ինչու, որովհետև իրանք պետք է հասկանան, որ այսօր իրանք փող են ծախսում, իրանք ծանողները փող են ծախսում, Անժելա ջան, իրանք ուսում են ապահովում, որ մի բանի հասնեն, չէ՞ կյանքում, բայց պարզվում է այսօր մեր իշխանությունը բացարձակապես չի խրախուսում գրագիտությունը, մտավոր աշխատանքը, ըստ մասնագիտական բանը, ունակությունների առաջխաղացման իրավունքը, որ ամրագրված է սոցիալական, տնտեսական եւ մշակութային իրավունքների մասին 1966 թվականի դաշնագրում, որ մարդը իր ունակություններով առաջխաղա, ոչ թե քայլելով ու քամակ մտնելով։ Այս հարցը մասին պետք է ուսանողությանն այսօր ամենամեծ վտանգը սպառնում, որ անգրագետներին բերեն դնում են պաշտոնի, որ նախարարի տեղակալը օրենքը օրենսգրքից չի տարբերում, որ ազգային ժողովի նախագահ չգիտի, որ երրորդ ընթերցման ինստիտուտ չկա։ Այս հարցը մասին պետք է մտածեն ուսանողությունը, ոչ թե միտինգների ժամանակ գնան կաֆեներում նարգիլե քաշեն կամ չգիտեմ ինչեր խմեն։ Նոր մտավոր գիգանտը հայտնվել Գուրգեն Արսենյան։ Հələ ինչ մանիպուլյացիա է անում, ինչ ձեռնացությամբ է զբաղվում։ Ասմա լրատվամիջոցները, հիմա նորից լրատվամիջոցների իրավունքները սահմանափակող օրինակից են դերել։ Ասմա պետք է պատասխանատվություն նախատեսեն, որ նենգափոխում են իրականությունը։ Ու ի՞նչ է նենգափոխվում։ Լրատվամիջոց կա, հա, գործարան լրատվամիջոց հոգեկան հիվանդ, այնտեղ ինչ որ հոգեկան հիվանդ ունի։ Դե ասենք պատասխանատվության փոխով բանը Խելագարի հարցերա տալի, նա թող սկսեն իրենցից, էլի։ Ախեր, նա ասում է, այդ միտքը ավարտեմ հաջորդ հարցին անցնել։ Ասում է, նենգա փոխում են։ Ասենք նայ, Ալիևը ասել է Երևանը մերնա, չէ՞։ Սրա ի՞նչ է նենգա փոխել լրատվամիջոցները։ Ինքն էլ գնացել է։ Դե թող։ Բես Նիկոլը հենց ասել, որ բանա, Բաքուն է մերը։ Բախիմիատ արձագանք չի տվել։ Հիմա Ալիևը ասել է ալկոգոլիկ բան։ Ծաղրացու։ Ծաղրացու ալկոգոլիկ։ Հարբեցող ծաղրացու։ Հա, բայց արա մի բան ասեմ։ Ո՞վ է խեղաթյուր։ Դե գնա պատա, այդ ինչի՞ միա դրան պատասխան չի տալիս այս այլանդակությունը։ Բայց ասես մարդիկ բառեն ասում ընդ որում բան անում։ Բիրտ ենթամշակույթի սիրահար, այսինքն բես Նիկոլ, լսի, այդ տղա։ Արա ես քո փոխարեն ալեի։ Առիթը բաց չի թողի մի հատ Ալիևին չափալախելու։ Այդ արտահայտության համար։ Արա բայց քեզ կայնը ասել է, բան, հարբեցող ծաղրացու։ Դու գնում ես նրա այդ բանակցություն կոչված ես վարում, մի հատ էլ մեր երկրի հողերն ես։ Ես նորից եմ ասել, ուրեմն այդ ստորագրությունները վաղը միսօր վիճարկվելու է, Անժելա ջան։ Ասեմ ոնց։ Էլի եմ ասել, էլի կրկնում եմ։ Դու կտենց ասելով հանգստացնում եք ժողովրդին։ Ես չեմ հանգստացնում։ Եկեք հիմա եկեք մտել են 70-ը։ Հաստացա, բայց մենք չպետք է հաշվենք։ Եկեք մտել են ասել, մենք պետք է չհաշվենք, որ ինքը։ Մենք չպետք է հաշվենք այդ ճակատագրի հետ։ Հանրակրվեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 4-րդ հոդվածի Զորքը մցրեց, ի՞նչ են կանելու։ Բանակը քարուքանդա արել։ Չէ, լավ, եկեք Զորքը մցրեց։ Չէ, մի րոպե, ես ուրիշ բան եմ ասում։ Ես ուզում եմ ասեմ, որ մեր ժողովուրդը չպետք է հաշտվի Նիկոլ Փաշինի կայացրած որոշմանը։ Ինչո՞ւ չգնա։ Այսօրի պայքարի դուրս գա բաղը։ Իշխանության։ Բաղը չէ, միստոր իր երեխու մորթելու հարց։ Իշխանության փոփոխման դեպքում անպայման պետք է ես բոլորը դրա կնքած այդ բանը համաձայնությունները չեղարկես։ Դա պիտի լինի, արա գացնում արդեն երկու օր առաջ հստակեցեց։ Դե հիմա մեխանիզմ չկա, այսօր դատավորներն իրա ձեռնապահում, նախարարները իրան են, մեր անգրագետ մանդատակիրները իրան են։ Մեխանիզմը էտ է լինելու։ Ինը հայրենիքի տա ու կոկյանքնա միշտ կա։ Դե դա այդ դեպքում ես հիմա պիտի անցնեմ ընդդիմության քննադատությանը, բայց ես չեմ անցնում։ Դե պայքարում ա, չես ընդդիմությունը պայքարում։ Դե ասենք երեք ինչ բաներ կա, որ ես կարող եմ ասել, բայց չեմ ասում։ Օրինակ ասենք վերջը Չեմ, հիմա ես որ քննադատեմ, կնշանակի ես Նիկոլ Փաշինի ջրաղացին ջուրը։ Մենք պիտի օգնենք աջակցենք։ Դե օգնում ենք, ինչ կարող ենք անում ենք։ Հետակարակ նրանք ովքեր որ քննադատում են, այդը ջրիերը դուրս է գան, էլի։ Ասենք հələ սրանց մանիպուլյացիա, ասումա դուք նենգափոխում են լրատվամիջոց։ Ասենք սրան ի՞նչն են նենգափոխում։ Երբ որ Ալիևը բացահայտ կայնի ասում է Երևանը մերնա։ Մերնա լինելու։ Ի՞նչն են նենգափոխում սրան։ Ասենք ամոթա դուք այնքան աղերս ունեք բանի հետ օրենսդիր գործունեությանը, ինչքան ես ասենք արտամարմնային բեղմնավորման գործընթացների հետ, դուք ինչ գործ ունեք ընդհանրապես ազգային ժողովում, ո՞վ եք դուք։ Ուրիշ կարևոր հարց, ես շնորհակալ եմ Անային Օգանեզովային, որ հիշեցեց այս հարցը։ Ուրեմն փոքր Հայաստանում 14 բիոլաբորատորիաներ կան, ԱՄՆ Հովանու ներքո, գիտեք, ես սրա մասին մեծ աղմուկ վարսացա, Ռուսաստանի ԶԼՄ-ներով բաներով խոսեցի սրա մասին, եւ հիմա այնպես ինֆորմացիա է նաեւ տարածվում, որ
այս իջը կապիկի ծաղիկ էս բանը հենց այդտեղից ացակ դուք հասկանում եք բոլոր առումներով խոշտանգվում է հայ ժողովուրդը այո բոլոր առումներով եւ եթե հանկարծ իսկապես այդ ճշմարտությունը եւ բացահայտվի որ հենց այդ լաբորատորիաների հիմքի վրա է հա որ հայաստանում կա այդպիսի վիրուս որ հիմա ես երբեք որևէ մեկին անհոգ կյանքի լիազորագիր չեմ տվել դա համարում եմ անբարոյական բարթագիր բայց ես կասկածում եմ ի՞նչ կապիկի ծաղի գոմեշի ծաղկե փսակ չեմ հասկանում այդ ի՞նչ բաներ է համենդեպս արդեն կա այսեք շատ բացահայտ բաներ այն ինչ որ մարմնի ուրեմն երևումասա ինչա այն մի հատ երկարամազ Էլինորից իրա գործի հետ կապ չունեցող մանդատակիր քաղաքականությունը ձերը չէ ասма ձերը թալանն է խուլիգանությունը Եվ ահաբեկչությունը երեք ասել ազգային ժողովի նիստում։ Այն Իսկ ինչի՞ էս այլանդակությունը չես ձերբակալում։ Հենց հարցը է դա գրել։ Իսկ էս այլանդակությունը չի՞ ձերբակալում։ Չէ, մի րոպե, իրավապահ Մարմեն։ Իսկ Արմեն Գրիգորյանին ձերբակալում, իրան չես ձերբակալում։ Դատախազությանը հարց եմ ուղղում, բայց դրա համար եմ գրել դա։ Հիմա ինչու այս հետքերով Այո։ Նա հրամիրված չի ահաբեկչության մեղադրանք է։ Հասկանու՞մ եք ծանր հանցագործության մեջ մեղադրանք։ Բա խուլիգանություն 258 հոդվածը քրեական օրենս գրքի։ Այս հայտարարության հեղինակին Ո՞վ է, ո՞ր պատգամավորը։ Այն Ջուլհակյան Արոսյակ։ Հա։ Մանդատակիր ախր դուք դրանց խիեք պատգամավոր ասում։ Ես չգիտեմ։ Այանժելա ջան։ Դրանք պատգամավոր չեն, միլիոն անգամ ասել եմ ես, ի՞նչ պատգամավորի մասին է խոսքը։ Ի՞նչ պատգամի մասին է։ Նրանք կարան հիմա ժողովրդի մեջ դուրս գան, կսատկացնեն բոլորին։ Հաթաթ կսատկացնեն, ի՞նչ պատգամավոր։ Ինչ ասում, ասում է բանը, խուլիգանությունը ձեր գործը թալանն է եւ ահաբեկչությունը։ Հիմա ես հարց եմ տալիս, այ ընկեր իրավապահներ, ինչու սա չի հրավիրված, որտեղ էլ այդպես արգելք չկա պատգամավորին հրավիրելու եւ հարցականելու։ Պատգամավորին ազատությունից զրկելը եւ քրեական հետապնդում հարուցելը կարող է կատարվել ազգային ժողովի համաձայնությամբ, բայց հարցականության կանչելը կամ հանցագործության կատարման պահին դեպքի վայրից Բերման ենթարկելը հասարակական տանողները հենց բարբաճում են, հա։ Ուրեմն երեք հրապարակ օրաթերթի հայտարարությունը հղում անում։ Հրապարակ գրում է, որ բան մանդատ է ստացել բացակայուն կրթություն չունեցող մեկը։ Ասենք դե նայեք, էլ ի՞նչ է կատարվում։ Այս մարդը պետական ապարատը լրիվ մղտարել է։ Քանդում է մեր պետականությունը։ Հասկանու՞մ եք արտաքին անվտանգությունը։ Երկրի պետ չունեցող երկիրա, այսպիսի հայտարարությունով ատեսել։ Ուրեմն պետությունը քանդում են, հա։ Այս մասին եք խնդրում եք խոսեք, մենք նկարը կփակցնենք այս երկրը։ Հա։ Նաև փակենք։ Չի ասեմ, Հայաստանը քաղ բանտարկյալների բաստիոնն է։ Ինչ ժողովրդավարության մասին է խոսքը։ Այսօր եթե կարծիք արտահայտողը միանգամից 5 րոպե հետո հայտնվում է բանտում, հա, ինչի մասին է խոսքը։ Հայ ժողովրդը։ Մի խոսքով Ընդդիմությունը պետք է քաղաքական աբորտ կատարի։ Այսինքն, մինչև այս ազգային ժողովի լիազորությունների ավարտը, պետք է լուծել սրանց հարցը։ Ընդդիմության հարցը։ Պետք է քաղաքական աբորտ կատարի։ Ընդդիմություն Անժելա ջան, ես մենակ նկատի չունեմ։ Ցավոտան են, ես մենակ նկատի չունեմ խորհրդարանական ընդդիմության։ Ես նկատի ունեմ ընդդիմությունը, ում հետևից նաև կանգնում է ժողովուրդը։ Ես իրանց նկատի ունեմ։ Որտե՞ղ տեսեք այսօր ընդդիմությունը 1000 կողմից բան թիրախավորված, բան հատկապես շատ առօրնակա, չէ՞ պարոն Պետրոսյան։ Մենք էստեղից անցած կոչ էինք անում, ասում էինք՝ ուր եք նախագահներ, ինչի՞ դուրս չեք գալի, չէ՞ հրաապարակ։ Հիմա դուրս են եկել հրաապարակ, այլանդակություններն ասում են՝ ինչի՞ եք եկել հրաապարակ։ Դու լավ են արել։ Իհարկե լավ են արել։ Բա ով գա, Նիկոլ։ Իրանք բոմժեր են, որ ասում են։ Չէ, Նիկոլա թողա, թողա հրաապարակ ժողովրդին բացատրություն տա, եթե այդքան դուխով տաղայա, բա ճակատին մեխել ես դուխովը։ Դե թողա հայտարար բացատրություն տասի ժողովուրդ ջան, ինձ հաստացեք, ՍՍՍ հիմնավորում Հայաստանի 50%-ը տամ Թուրքիային, հաստացեք։ Թողա բան անի։ Մեր papերը մեզ պատգամ են ուղել։ Ուրեմն ես որևէ մեկի աշտամունքով կյանքում ոչ զբաղվել եմ, ոչ էլ զբաղվելու եմ։ Բայց ես չեմ կարա չասեմ ճշմարտությունը։ Հիմա կարող եմ։ Դեպս թիրախավոր, իրանք թիրախավորում են շատ կոնկրետ։ Ուրեմն մենք ես հայտարար ղեկավար չենք ունեցել։ Ճիշտ է, անթերի չեն եղել։ Ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը, բայց այդ իրանց օրոք հաղթած երկրի նախագահները։ Մենք հպարտ ենք եղել։ Ալիևը չի համարցակ։ Իրանց օրոք տնտեսական աճ ա եղել, երկիրը զարգացել ա։ Հիմա ի՞նչ ա կատարվում։
Ոչ տնտեսական աճ կա, ստատիստ թվեր են իմաստն 9-7% տնտեսական, դո ստատի հերգանից է մարա, թե 9-7%։ Հա, անվտանգություն, էդ եմ ասում, անվտանգություն, այսինքն ոչ արտաքին, ոչ ներքին հարցերում։ Ինտերակցիա չկա, որ երկիրը գնաց, բյուսը հանձնելա այս մարդը։ Ես ինչպես միշտ, ու խնդրում եմ սրանով ավարտենք, որովհետև ժամանակի սահմանափակում ունեմ, ինչպես միշտ կոչ եմ անում մեր թյուրքայերին միանալ այս շարժմանը։ Որովհետև ես կարծում եմ, որ առանց իրենց մենք հարցը վերջնական ավարտի չենք հասցնելու։ Եվ ուզում եմ չչարաշահելով ձեր համբերությունը, մի հատ որպես ոգևորության խոսք միացնել Երիշե Չարենցի ես իմանուշ Հայաստանի ոտանավորի ազգային հայկական կատարումը մեր սիրված դերասան Քորեն Աբրամյանի կատարմամբ սիրում արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարման ու նայիրյան աղջիկների հեզարճկում պարն եմ սիրում սիրում եմ ես երկինքը մուկ ջրերը ճիչ լիճը լուսե արևն ամռան ու ձմեռվա վիշապածային բուկը վսեմ մթում կորած խրճիտների անհյուրն կա պատերը սև ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում ուր են լինեն չեմ մոռանա ես ողմածային երկերը մեր չեմ մոռանա օդ դարձած երկաթագիր գրքերը մեր որքան էլ սուր սիրտս խոցեն արյունական երկերը մեր էլի ես պոր Նայք նորից երկու խոսք ասեիք Արմեն Գրիգորյանի համար։ Արմեն Գրիգորյանը դասական քաղաքական բանտարկյալ է, գեներալ Խաչատուրովը դասական քաղաքական բանտարկյալ է եւ ընդհանրապես ես վախենում եմ մի շաբաթ հետո գամ ես պատի վրա այն նկարի տեղ չեմ։ Մենք հիմա կփակցնենք ոչ թե չունի, արդեն ձեռքը։ Չէ, այնքան շատանում որ տեղ չունի։ Դասական 3 թվից 6 հա երիտասարդներ ձերբակալված են, նկարփակված չի Խաչատուրովը։ Ձերբակալված է ամենավանը, որ գրած էր տակը Խաչատուրովի սոս ցանցերում կարդացին, ինչ ես անում այստեղ, գնա հայրենիքը պաշտպանի, Խաչատուրովին է գնում։ Հա։ Ո՞վ է գրում։ Դե պարշի ով պետի գրի, մի տխմար մանդատակիր, մի անգրագետ մանդատակիր, իրանք գան ազգային ժողովում զվարճանան, Խաչատուրովները գնան հայրենիք պաշտպանեն, զոհվեն, աստված չանի կամ հաշմանդամություն ստանան, իսկ իրանք էլ 200,000 դոլարով պատավատներով շարժվեն։ Ինչու է ասել նրանց, որ թիրախավորել են շարժում եւ հատկապես երկրորդ նախագահին։ Թքեմ իրանց երեսին։ Ինչ խնդիր են լուծում թիրախավորելով շարժում եւ երկրորդ նախագահին։ Գիտեք, ես չեմ կարա այդպես կոնկրետ, ասենք անունով ասեմ, ով ինչ խնդրի, որտեղ ես պետքա իրազեկ լինեմ, երբեք բանսարկությամբ չեմ զբաղվելի տարբերություն շատերի, բայց ես մի բան կարող եմ ասել, որ այսօր ով որ անհարգի, ես չեմ ասում ոչ մի կարծիք չհայտնի։ Այո, եւ Միկա Բադալյանը ճիշտ է մոռացել։ Այո, ուրեմն ով որ անհարգի թիրախավորում է այսօրվա անդիմության շարժումը, ժողովրդական ես չեմ համանում անձնաս անդիմության շարժում չի հասկանում սա մեր պետականության փրկության շարժումն է ի՞նչ անդիմություն ստե ես չեմ գնում է կոնկրետ ես ինչի հետևից մանգալու կամ ես ինչի օգտին կարծիք հայտնելու սա մեր պետականության փրկության խնդիրն է սա մեր ժողովրդի մեր ազգային ազատագրական պայքարը նայեք ազգային ազատագրական պայքարը մենակ թշնամու դեմ չի լինում արտաքին թշնամու լինում է նաև ներքին թշնամու իսկ այսօր որ Բես ու քրչ Նիկոլա ներքին թշնամիների այդ խումբն է ղեկավարում եւ երկիրը տանում է կործանման ես համարում եմ որ
այս ժողովրդական պայքարը սա ազգային ազատագրական պայքար է։ Եվ քննադատողներն էլ այսպես Եվ քննադատողներն էլ, չգիտեմ ինչ շարժ առիթներով առանց անարմար զգալու, մոռանալով իրենց անցյալը եւ կասկածի տակ դնելով իրենց ապագա, ջուր են լցնում Նիկոլ Փաշինի դերաղացին։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Մենք շարունակում ենք, հա, մնալ ուղիղ եթերում, պարոն Մինասյանին, հա, պիտի իրավիրեմ։Ինչպես միշտ շատ տեղին, շատ դիպուկ, շատ հետաքրքիր հա դիտարկումներով է խոսում եւ ներկայացնում պարոն Պետրոսյանը, բայց ես կարծում եմ մենք այսօր կանգնած ենք իսկապես ճակատագրական շատ կարեւոր ինչ-որ տուրի հանգրվանի։ Ճիշտ ասած շատ տարիներ առաջ երբ որ կարծում էի, կարծում այնտեղ այդքան որ ինչպես կարելի է նախ անին տեսնելուց հետո կարծել այս տեսական կորցնել։ Հիմա մենք իրականում կանգնած ենք դրա առջև, հա, մենք կորցրել ենք Շուշին 3 օր առաջ, ես կարծում եմ բոլոր հիմա հարցերը պիտի դրա շուրջ լինի։ Հստակ արձանագրվեց, որ եթե մենք պայքարում ասում ենք Արցախ Ադրբեջան չի, ես մի 2-3 շաբաթ առաջ խնդիր ունենք թե շարունակում է։ 2-3 շաբաթ առաջ մոտավորապես 1 ամիս առաջ Արցախում է եւ ասեմ, որ այնտեղ ինձ հուշում էին, զգուշացնում էին, որ գնացեք Տեր կանգնեք Հայաստանը, որտեղ այստեղ այսպես թե այնպես, չգիտեմ, ռուս խաղապահները կանգնած են, բայց այս այլանդակությունները ծախում են, վաճառում են Հայաստանը։ Այսինքն ոչ միայն մեր լինել չլինելու անվտանգության գոյության հարցն է Արցախահայության, այլև Հայաստանի հայության։ Հիմա այս փաստաթուղթը իրականում փաստաթուղթով արձանագրվեց դա, որովհետև մանիպուլյացիաներ կլինեն, ավանտյուրա կլինի, իսկ գլխավոր ազգակործան պատուհաշ ժուլիկը գիտենք, որ այդ ամեն ինչին տիրապետում է, իհարկե հիմա հրապարակ կգա, պան Հազարունի ճառաբանությամբ կներկայացնեն, թե ինչ բարի գործ են անում եւ մեզ տրվելու է ճանապարհ Նախիջևանով, հետո չգիտեմ Մեղրիով եսիմինչ է, այս քեքյատը մենք կլցենք, բայց իրականում պարզ է դառնում, որ երեք ճիշտ հիշեցին, որ իրենց առաջնորդներից մեկը հրառալով ասել է Հայաստանը մի հատ պարկե այդ գլուխներ մեր ձեռքը, իրենց ուզենք խեղտելու ենք։ Իրականում Հայաստան այդ մի բուրժորտին հիմա վերցրել են իրենց ձեռքը, պատմականորեն փայլուն ժամանակահատված է Թուրքիայի համար, Ռուսաստանը ներքաշված է պատերազմի մեջ, Ռուսաստանը դժվար փուլում է ապրում եւ այստեղ, ինչպես ասում են, ճակատվացելու ոչ հնարավորություն, ոչ ցանկություն, ոչ էլ հնարավորություն ունի օգտվելով դրանից, իսկ Եվրոպան հիմա ամեն բառ այն որ ամբարով պայով ինչ որ բառը եւ այլն, այսպեսի այլանդակ, այլասերված Եվրոպան, կարելի է դες ասել, ինչպես ժամանակին աչք փակեց ցեղասպանության իրենց, հա, խաղերը տալով Թուրքիայի հետ եւ նպաստելով ցեղասպանություն տեղի ունեցավ։ Հիմա մենք կանգնած ենք ճիշտ դրա շեմին, կորցնել Հայաստան եւ կանգնել նորից ցեղասպանության առջեւ։ Ես կարծում եմ մեր խոսքը, ճիչը, բողոքը պիտի ուղված լինի սթափս եւ սթափեցնող բանը, հա, հայ ժողովրդին, որ սթափվեք։ Ընդ որում, երեկի հյուրերը բոլորը դրա մասին էին խոսում, որ հիմա այս դիտակցում ունեցող հայրենասեր ազգային մարդիկ իրականում ոչ միայն պաշտպանում են իրենց եւ իրենց երեխաների, պաշտպանում են այս բթամիտ վիժվածքների երեխաները, որ հիմա մոլորվել են իրենք այդ ագահության, այդ լափամանի, այդ ախորժակի, թուրքական այդ բանի մեջ մոլորված են, բայց իրականում նաև պաշտպանում են իրենց երեխաներին, այսինքն այս պայքարը, այս շարժումը պայքարում է նույն ոստիկանի երեխային, պաշտպանում այստեղ հերոսի մայրն է, երեք դատավորին խոսք ուղղելով ասել է, «Բա, ես մենք պաշտպանում ենք, վաղը քո կնոջը, որ բռնաբարելու են քո երեխային, նաև մեր քայլը այդ պաշտպանության համար, ես չգիտեմ, ինչպես հասցնել դրան, այս փաստաթուղթը ինչպես հասնենք մենք դրան»։ Խնդրեմ։ Այսպես այնքան կարևոր թեմաների անդրադարձար կդժվարանամ բոլորի մասին խոսել, չնայած հաճքով խոսեի։ Բրյուսել, Հայաստան, բայց մի բան մենք պետք է հասկանանք, եթե դա չհասկանանք, քանաբես որևէ բանի մասին խոսելը ավելորդ է։ Մեր բոլոր խնդրումների պատճառը
մենք ենք։ Բրյուսել, Մոսկվա, Անկարա, Բաքու, դրանք ազատության են, մեր խնդրումների մեջ հիմնական մեղքը մերն է։ Եվ եթե մենք չհասկանանք, որ եթե մենք այս խնդրումը մեզ մոտ չլուծենք, որևէ մեկը մեր համար այդ խնդրումը չի լուծի, որևէ բան առաջ չի գնա։ Եթե մենք բավականի անդրադառնալ 4-5 տարվա պատմությանը ու կտեսնենք այդ նույն երկրները, որոնք այսօր քամահարանքով են խոսում մեր հետ, ինչպիսի ակնատանքով են խոսում, այդ նույն երկրները, որոնք այսօր թույլ չեն տալիս իրենց օգտագործել Լեռնային Ղարաբաղ, այդ նույն երկրների հետ մենք ՍԵՊԱ-ի համաձայնագիր ենք ընկել, որտեղ 3 հիմնարար սկզբունքները վավերացված փաստաթղթերի մեջ գրված է, որ պետք է Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծվի հենց ազգերի ինքնորոշման սկզբունքի հիման վրա։ Ինչ փոխվեց։ Մենք փոխվեցինք։ Եկավ մի խայտառակ ազգակործան իշխանություն, եւ պարզ պետք է ասել, նույնիսկ այդ կապիտուլյացիայից հետո մեր ժողովուրդը կարողացավ այդ իշխանությանը ձայն տալ։ Հետևաբար խնդիրը մենք ենք, որևէ մեկը մեղավոր չէ իրավիճակի մասին, եւ մենք պիտի լուծենք այս խնդիրը հենց ինքներս։ Չի կարելի մտածել, որ որևէ մեկը կլուծի։ Ոչ, եթե դու քու խնդիրը ինքը չես լուծում, մյուսները առավելագույնը, որ կարող են անել, ստեղծված իրավիճակից իրենց հասանելի կոգուտը քաղելն է։ Եվ սա կարծում եմ ամենաֆունդամենտալ միտքն է, որ մենք պետք է անընդհատ ասենք. մեղավորը մենք ենք, ռուսերեն մի հատ ասացված կա, հայերեն էսպես է հնչում. Հիմարության համար պետք է վճարել։ Այո, մենք սխալ ենք գործել, եւ մենք պետք է մեր սխալը ուղենք։ Եթե մեր սխալը չուղենք, ապա պետք չի ակնկալել, որ ինչ որ դրական բան տեղի կունենա որևէ մի հարևանի բարի կամքով։ Երբեք այդպես բան չի եղել ու չի կարող լինել։ Եվ երկրորդը, որ եւս շատ կարեւոր է, որպեսզի ամբողջ ընթացքը, որը մենք այսօր պիտի քննարկենք, պարզ լինի, հետեւյալն է։ Շատերը ասում էին, միգուցե հավատալով, միգուցե իրանց արդարացնելու համար, դե լավ, այդ կործանար պատերազմից հետո ինչ որ եղավ, եղավ, վերջ, սա այստեղ ամեն ինչ նորմալ է լինելու։ Մենք մեռանք մեր ընկերներով բացատրելու, որ ոչ, կապիտուլյացիայից հետո սկսում են նոր մի փուլ, դա սահող կապիտուլյացիան է։ Այդ սահող կապիտուլյացիան ամեն օր շարունակվելու է, մինչև Հայաստանի իսպար վերացումը, մինչև Հայաստանի իսպար վերացումը շարունակվելու է։ Վաղ ավելի ծանրելնելու, քան այսօր, այսօր ավելի ծանրի, քան 3, եւ երբ որ մենք ասում ենք օր առաջ պետք է այս չարիքից ազատվենք, հենց այդ պատճառով, որովհետեւ եթե մենք այսօր չազատվենք, վաղը էլ ավելի բարդ խնդիրների առաջ ենք առնելու, եթե վաղը ազատվենք։ Եթե վաղը լինի։ Վաղը չի կարող չլինի։ Լինելու է։ Վաղը չի կարող չլինի։ Վաղը ճիշտ նկատեց։ Այդ ինչի՞ է մեզ թվում, որ եթե 2000 տարի եղել է, դա պիտի բոլոր սերունդների տրվածա ունենալ պետություն, ունենալ հայրենիք։ Դեսեք։ Դու կարիք տաս այդ Դեսեք Անժելա, դուք եւս փողոցներում եք լինում, ես շուրջ 1 ամսվա ընթացքում ես էլ եմ անդադար փողոցներում, ես բազմաթիվ մարդկանց հետ եմ շփվում։ Երկու դրվագ ձեզ պետք է պատմեմ։ Եղբորս տղայիդ երեք հայլում էինք այդ հորդարատ անձրևի տակ, ինքը երկու դրվագ նկարեց ու դրեց Facebook-ում։ Առաջինը երիտասարդ կինը Սայլակով իր երեխային տանում էր այդ հորդարատ անձրևի տակ ու անձրևանոց էր դրել Սայլակի վրա, ապշուց չէր, հիմա այդ կինը մտածում է այդ երեխան կարող է մրցի ցուրտա, բայց մտածում է, որ ինքը չի կարող իր մասնակցությունը չբերի այն շարժմանը, որը պետք է ապահովի ոչ միայն իր, ոչ միայն իր երեխայի, այլ սերունդների անկախությունը, ազատությունը, առանց դրա անիմաստ է ապրել։ Այնքան ժողովուրդներ կան, որ ապրում են, բայց եթե ինքը իր մեջ ունի այն կրակը, որ դարեր, հազարամյակներ առաջ դրվելա մեր մեջ, ինքը պարտավոր է նույնիսկ ամենածանր իրավիճակում անի այնպես, որ հաջորդ սերունդների վիճակը ավելի ծանր չլինի, քան մերը։ Արմինասյան, ձեր թույլ տվությամբ շատ ճիշտ։ Ամենից իհարկե։ Հիմա այսպես շատ են ասում։ Ամիսներ շարունակ հիմա այլ անգամ, ինչի՞ էս իշ քայլը չեն անում, ինչի՞ էս մեկ էսա չի անում, ինչի՞ սա չի անում։ Այս կնոջ օրինակ եւ մի հատ հայտնի արտահայտություն կա, այդ մեկը դու ես։ Այդ մեկը, երբ որ դուք ասում եք, էսեք այս կինը երեխային, գիտակցել, որ այդ մեկը ինքն է, ինքը պիտի երեխային վերցնի եւ գնա փողոցում պայքարի, ոչ թե նստի այստեղ, ճառում են, գրում են,
պահանջում են, բոլորը պահանջատեր են, մեկը գրողից ոցում է Ռուսաստանի, մյուսը Լոս Անջելեսի մյուս գրողից ոցում է, ինչի՞ս է չէ, այսինքն ինչ է վերընգած, եթե պիտի հայրենիքը չլինի, երեք մեկը ճիշտ նկատեց, թե երրորդ, չորրորդ սորթեր չէ լինելու։ Հիմա ծածրել է տարածք, արդեն չգիտեմ, այսինքն դու հայրենիք ունես օտար երկում, արդեն երկրորդ, երրորդ սորթի մարդ ես, բա որ դու հայրենիք չունեցար, դեռ մեկ մեկը դու ես, այսինքն դա ճիշտ տալի։ Իհարկե, եւ տեսեք Անժելա, դա մեկը ես եմ։ Բոլորս ենք, եւ այդ եթե որը մեկը այսօր ասում է, որ դա պայքարն էլի են 100 հոգու վրա, չէ՞, 1000 հոգու վրա։ Դե չգիտեմ, տարբեր մարդիկ կան, բայց երևի թե շատ հիմա որ դանակը ոսկորին է ասել, յուրաքանչյուր մարդ պետք է ինքը կարողանա իր առաջ ազնիվ լինել, որտեղ կարելի է դիմացին խաբել, բայց երբ որ ինքդ քեզ ես խաբում, շատ ծանր բանա էլի, քիչ կարող աչք կանաս քնես, ինքը պետք է ասի ինքը ուզում է որ ես մարդը ես Նիկոլա մնա իշխանության թե ոչ։ Այս հարցը յուրաքանչյուր հայ մարդ պետք է ինքը իրան տա, ինքը ուզում է որ Նիկոլա մնա իշխանության թե ոչ, այո կամ ոչ։ Եթե ինքը ուզում է որ Նիկոլա հեռանա, երկրորդ հարցն է առաջանում, լավ հասկացանք, ինչ ես անում, այո ինչ ես անում։ Իդեպ բազմաթիվ բաներ կարելի անել, կարելի դուրս գալ փողոց, կարելի անհանգստությանը մասնակցել, լավ դա չես անում, կարելի Facebook-ում դրան մասնակցել, կարելի հարևանից բացատրել, որ սա ազգա, դու ինչ ես անում, եթե դու ոչ մի բան չես անում, արի ընդունի, որ դու ուզում ես, որ Նիկոլա մնա, բայց ներվոսին, բայց այդ պայմանում, ընդունի, որ 5000 տղաների մերկը քովս զինա, ընդունի, որ այս Ղարաբաղի խայտառակ վիճակը, ընդունի, որ Հայաստանի վաղվարող խայտառակությունը, այսինքն ամեն ինչ պետք է հասնիս, դու ուզում ես, որ Նիկոլա մնա, եթե այո, ինչ ես անում, եթե ոչ, ուրեմն իմացի, որ այս բոլորի մեղքի բաժինը քունն է, շատ դաժան է իրավիճակը, հիմա ինքը արձանագրել է, տալիս է, չէ, կոնկրետ արձանագրել է, իսկի խնդրեմ դա նաև դուք եք մեկ անգամ եւս հայերենով բացատրեք, թե սպաստատուտը ինչ էր նշանակում, Արցախի ճակատին ինչ է գրվում, Հայաստանի ճակատին այդ տարածքները հանձելն ինչ է նշանակում։ Տեսեք Անժելա, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ վիճակի ենք հասել մենք, եւ որ արդեն Լեռնային Ղարաբաղ տերմինը նույնիսկ այդ համաձայնագրի մեջ, մենք պետք է հասկանանք, թե որտեղից են գալիս։ Գալիս ենք մի իրավիճակից, երբ որ նույնիսկ եմ ուզում կրկնեմ, Եվրոմիության անդամ երկրները մեր հետ համաձայնագրում արձանագրել էին, որ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է որոշվի ազգերի ինքնորոշման, ընդամենը 5 տարի առաջ էր, դարեր առաջ չէր, ու այս ուր հասանք, բայց սա վերջը չի, այս անկումը շարունակվելու է, եւ եթե այս անկումը ուզում ենք կանգնեցնենք, մենք պետք է հասկանանք, ով պիտի անի, եթե ոչ դուք, եթե ոչ ես, եթե մեր դիմացի նստած տիկինը, բոլորս պետք է անենք, եթե որևէ մեկը չի անում, ինքը մի բան անում, որ այդ անկումը ավելի խորը գնա, իսկ քիչ են այդպիսի ժողովրդները, որոնք չունեն պետականություն, այնքան շատ են, այն հրաշքը, որ տեղ ունեցավ սրանից 30 տարի առաջ, շուրջ 30 տարի առաջ, այս նույն ժողովուրդն է արել, այս նույն ժողովուրդն է արել, որը այսօր իր մի զգալի մասով հիվանդացած է, հետևաբար հնարավոր է այդ ամենը վերականգնել, ջանքերը, որ ներդրում են, անիմաստ չեն, այս մեկ ամսվա ընթացքում, Անժելա, ակնհայտ է, որ բանա փոխվել, փողոցներով եթե մեկ ամիս առաջ մենք շրջում էինք ու այսօր ենք շրջում, մարդկանց վերաբերմունքը մեր շարժման նկատմամբ որակապես փոխված է, մարդիկ դուրս են գալիս անկախ եղանակային պայմաններից, մարդիկ 4 ժամ 4 նախարարություն են շրջափակում, մտնում են այդ նախարարության շենքերը, մեկ ամիս առաջ դա հնարավոր չէր, ուղղակի ի՞նչն է կարևոր, որ այն մարդիկ, որոնք իրենց կոմֆորտի վիճակից չեն ուզում դուրս գան, իրենք պարտավոր են դուրս գալ, հակառակ դեպքում իրենք պետք է հասկանան, որ իրենք մեղսակից են այն բոլոր չարագործություններին, որ ոչ միայն արդեն տեղի ունեցել, այլ որ վաղը, մյուսը, այն մյուսը տեղի ունենալու։ Համաձայնեց 2 օր առաջ։ Այ հիմա տեսեք, անդրադառնանք այդ փաստաթղթին, մի 2 դրվագով առաջ է անդրադառնալ։ Տեսեք, անցումների մասն է խոսում Ադրբեջանի տարածքով դեպի Հայաստանի 2 մարտի հետ։ Բայց էլի նույնը պետք է ասեմ, ոչ մեկը չի ասում, բայց մենք խիասանք այս վիճակի մեջ։ Չէ՞ որ ինքը եւ որ այդ կապիտուլացիոնը, համաձայնագիրը, հայտարարությունը ստորագրվեց, այնտեղ այդ մեր Գորիս Կապան ճանապարհի հարևան շրջանը, որը մեկ չի ասում, որ մենք պետք է հանձնենք, դա հանձնվել է իր բանավոր հրամանով, ինքնաընդունել է,
Հետևաբար այն իրավիճակը, որում մենք գտնվում ենք, իր բանավոր հրավանի արդյունքն է։ Հակառակորդի մենք ունենայինք նորմալ ճանապարհ, որը մեզ կապում էր Հայաստանի կենտրոնը Մեղրի հետ, ու չէր կարող խոսքնալ մեկ ուրիշ ճանապարհի առարկայության մասին։ Երկրորդը, կար հյուսիս հարավ ծրագիր, եւ այդ ծրագրի ֆինանսավորում կար։ Ինչ է արվել, որպեսզի մենք կարողանանք այդ երկրորդ ճանապարհը հասնել մինչև Մեղրի։ Ոչինչ։ Բայց միթե էստեղ դուք միտում չեք տեսնում։ Երկրորդ ճանապարհը չի սարքում, երբ որ կա ֆինանսավորում, ճանապարհը դեթերին։ Եվ ուզում եմ, որ երրորդ ճանապարհը Ադրբեջանով լինի։ Հոյակապ է, բա ուրեմն ակնհայտ է, չէ՞ որ այս երկիրը կապտուլացված է։ Այս երկրի իշխանությունը թուրքական պրոքսի իշխանություն է։ Էլ ո՞նց հաջորդին բացատրես։ Այո, երկու ճանապարհներից մեկը հանձնել է, երկրորդը չի կառուցել, ուզում եմ, որ մեր կապը լինի հենց Ադրբեջանի տարածքով, որ ամեն օրը փակվի, բայց սա խոհակի խայտարակություն է։ Անժելա, նախ պետք է հասկանանք, հյուսիս հարավ ճանապարհը նորից ու դրա ֆինանսավորումը Եվրոմիությունը տալիս է։ Ինչու՞ չի կառուցում այդ ճանապարհը։ Նախորդ ճանապարհը հանձնվեց իր բանավոր հրամանով, ինքն է դա ասել։ Ինչու՞, որպեսզի մնամի ճանապարհ Նախիջևանով, որը ցանկացած ռոպի կարող է փակվի, բայց սա ուղղակի ծրագրավորված կապիտուլյացիա է։ Սա Հայաստանի կարևորագույն մարզը, որը կապում է մեզ, մեր հարևան ու բարեկամ Իրանի Իսլամական Հանրապետությանը, հայաթափ անելն է նվազագույնը, իսկ ըստ էության ադրբեջանական դարձնելը, ադրբեջանը թուրքական։ Բայց միթե կույր պետք է լինել, որպեսի մարդիկ սա չտեսնեն։ Եվ այսօր էլ հայտնվում են մարդիկ, որոնք ուզում են դա նկարագրեն որպես ստեղծված իրավիճակում հաջողություն։ Բայց մեկ հարց այդ ճավը տանեմ, բայց ինչու էս իրավիճակը ստեղծեցիք, ինչու։ Եվ տեսեք, Անժելա, նույնս եմ ուզում ասեմ, մեր այս շարժման, այս ընդդիմության շարժման վրա 1000 հոգի 1000 սխալ կարող է գտնի։ Եկեք ուղեք, 1000 փողոցու հրապարակ կա այս քաղաքում, դուրս եկեք փոստի հրապարակ, որևէ մեկը ձեր ձեռքը չի բռնում։ Եթե դուք եղածներին չեք հավանում, խնդրեմ ձերը արեք։ Եթե նայել չեք անում, նայել չեք անում, ուրեմն դուք հասկացեք, որ Նիկոլի կողմնակից եք։ Դուք Նիկոլ եք։ Դուք այս ժողովրդին դեպի կործանող տանող եք, յուրաքանչյուր մարդ պետք է իրեն ասի, եթե ես ոչ մի բան չեմ անում, որ այս իրավիճակը փոխվի, որ իդեպ նույնս եմ ուզում կրկնեմ, 1000 բան կա, որևէ մեկը չեմ անում, ու ինքը պետք է ասի, այ տեսեք, ես սա արել եմ։ Եթե դա չէ, ուրեմն ինքը նպաստում է Նիկոլի հետ միասին, որպեսի այս կործանումը, որ շարունակական է, շարունակական, երեկ չի կանգնել, այսօր չի կանգնում, վաղն էլ չի կանգնելու, քանի դեռ Նիկոլը կա, այս կործանումը շարունակվել է, ինքը Նիկոլի զինակիցն է։ Ծա է խնդրը։ Արցախի հետ կապված, հա, միայն դա ինքնորոշման, թե Անժելա, դու որ ասում էիր, հենց այդ ժամանակ մտածեցի, տես, ծարագույն վիճակում է, չէ՞, Արցախը։ Բայց դու ասել ու ասել են Հայաստան։ Այո, նրանք ասում, գնացեք Հայաստանն ա տալիս։ Տեսեք, բայց առաջի դեպքն ա, հիշեք, երբ որ Գարբաչովը եկել էր փլուզված Գյումրի, այո, հետ դա էլ են հիշել են։ Նույնն է, մենք մեկն ենք, մենք մեկն ենք։ Փլատակների միջից ասում են մարդիկ դուրս էին, ասում էին, որ Երևանը ու Ստեփանակերտում բան չի եղել։ Այսինքն, Անժելա, բաժանել Հայաստանի հանդիպելուց ոչ թե օկրության մասին էին խոսել, ասում էին, արդյոք։ Այո, հենց դա է ասում, հենց դա է ասում։ Արցախի։ Ցույց տուր վերջացնեմ։ Հենց դա է ասում, Անժելա ջան, այսինքն այն ստորները, որոնք ասում են, չգիտեմ, գյումրեցի, Ղարաբաղցի, Երևանցի, այդ բոլորը թուրքական ծրագիր են իրականացնում։ Դե թուրք վիժվածքին Խանկենտլի, կարդացիք, Խանկենտլի ա գրված էստեղ։ Հերուստականալ, իշխանության հերուստականալն է Նոր Հայաստան։ Հիմա դա խթնում էս մոտ ցույց տալ, էս տականքներին տեսեք։ Այո։ Ո՞նց է հանձնվում հայրենիքը։ Եթեր, երկու առաջվա եթերա, տեսեք։ Տեսեք, Անժելա, հայտնի Օվերտոնի պատուհանի սկզբունքն է, ինչպես է այս ազգակործանին հաջողվում մեզ տանել նորանոր պարտությունների։ Չա պարզ մի ճանապարհ կա, դուք ժողովրդին ներկայացնում եք մի իրավիճակ, առանց լրիվ բացահայտելու դրա ողբերգական հետևանքները, հետո կամաց-կամաց այդ իրավիճակին ժողովուրդը սկսում է համակերպվել, սովորում է դրան, և երբ որ դու իրականացում ես քո ողբերգական քայլը քո ժողովրդի նկատմամբ, տևական ժամանակ նրան արդեն մշակած է լինում։ Այ հենց այդ սկզբունքով
տեղյունում հենց այս սահող կապիտուլյացիան մեր ժողովուրդը գտնվում է իսկապես մի իրավիճակում, երբ ամեն օր նորանոր պարտություններ են մեզ պատուհասում, եւ դրա կանգնացնելու միայն մեկ ճանապարհ կա, այլ ճանապարհ չկա։ Յուրաքանչյուր մարդ պետք է ասի, Նիկոլին հերացնելը իմ անձնական գործն է։ 1000 ճանապարհ կա, 1000 ամենակտրուկից մինչև ամենամեղմը։ Եթե ոչինչ չես անում, ուրեմն դու Նիկոլ ես։ Այո։ Տեսեք, ասում եք, մեր ժողովուրդը բանի մատերիալ չի, ինչ էր։ Ուղղակի մատերիալ չի, այս հիմա տեղ բան, այսօր մեկը շատ ճիշտ է գրել։ Պաստորեն ինքն էլ դարձել բոլորին կալանքի, կալանավորվելու մատերիալ, մենք տեսնում ենք Խաչատուրովն է ձերբակալված արդեն։ Այս փալյուն տղաները իսկապես այն տղաներն են, որոնք չեն սպասում, որ որևէ մեկը իրենցից առաջ անցնի այս պայքարում։ Հիսա պայքարը ազգային ազատագրական պայքար է, բայց դու մի չափազանց կարևոր հարցի անդրադարձար։ Շատ հաճախ մենք ներսրտում ենք, որ մարդիկ, որոնք ինչ-ինչ պատճառներով հայտնվել են Հայաստանից, հայրենիքից հեռու, մոռացել են իրենց հայրենիքը, բայց դες մենք օրինակներ ունենք, հենց պարոն Խաչատրովի օրինակը։ Ծնվել է ոչ Հայաստանում, ստացել է ոչ հայկական կրթություն, բայց իր մեջ հայ գենը աշխատել։ Եկել է եւ իր ամբողջ ներդրումը ու փայլուն ներդրումը ծառայացրել է մեր ժողովրդին, մեր պետությանը։ Եթե դրանով չի համարվում, որտեղ իր սերունդը արդեն այս հողի վրա ապրած, այս հողի համն ու ջուրը զգացած, արդեն դարձել է այս ժողովրդի իսկական, արդեն ոչ թե Սփյուռքից եկած մեկ այլ ինձ ժողովրդում հողի վրա ապրած մարդը, եւ այդ կերպը փոխանակ դու փայփայես, այդ կերպով հպարտանաս, ցույց տաս, որ անկախ զարգացումների անբայնապես վիճակից, եթե մեկը վերադառնում է իր հայրենիք, ապա նա այս հայրենիքի ոչ միայն զավակն է, այլև տերը, դու բռնում ես, կտրում ես այդ արմատները, դու ուղղակի թշնամի ես ոչ միայն քո այս Հայաստանում ապրող մարդկանց, այլև Սփյուռքում ապրող մեր եղբայրներին, դու իսկական թուրքական պրոքսի իշխանություն ես Հայաստանում, եւ Խաչատուրովների հետ կապված դեպքը դա միայն իրանց ընտանիքի դեպքը չի, դա միայն Հայաստանի ապրող հայերի դեպքը չի, դա ամբողջ հայության դեպքն է, որը ստիպում է, որպեսզի մենք այո, փայլուն զինվորական, այո, բայց փայլուն զինվորականներ են, փայլուն զինվորական, փայլուն հայ, փայլուն քաղաքացի, քաղաքացած երկրի հարստությունը, իհարկե, որովհետև դա օրինակ է, ինչպես ոչ Հայաստանում ծնված հայը դառնում է Հայաստանի քաղաքացի, Հայաստանի հպարտություն ու իր սերունդները շարունակում են այլևս այդ ճանապարհով, դու ինչ ստորություն ես անում։ Իդեպ տարինակ է, թե չգիտեմ, տարինակ է կամ բնական է, այս ամեն ինչը սկսեց հենց Խաչատուրովին պաշտոնից հեռացնելուց, Ռուսաստանի դաշտությունում, այսինքն հապկում ծառայելուց, երբ որ Ռուսաստանի համար դա անմոռանալի հարված էր, եւ շարունակվեց պաստորեն այդ գործը հարուցելով իր նկատմամբ ապուշությունը, շարունակվեց իր տղայի նկատմամբ, հետեւաբար այստեղ ես կարծում կարելի է ընդհանրացնել Խաչատուրովների ընտանիքի հետ տեղյունացածը ողբերգության դրսևորումն է, որը սկսել է Հայաստանում 18 թվականի այդ իշխանազարդումից հետո։ Եվ ես կարծում եմ, բոլորս պետք է հասկանանք, այօրինակ, չգիտեմ, կարելի է այդպես ասել, էլի, չգիտեմ, արտասանումացած է, բոլորս պետք է ասենք, որ մենք Խաչատուրով ենք, մենք Խաչատուրով ենք, որովհետև այդ ընտանիքը իր պահվածքով, իր երկու սերունդների պահվածքով ցույց է տվել, թե ինչ է նշանակում իսկական հայ զինվորականը, հայ սպան եւ հայ քաղաքական գործիչը։ Եվ նաեւ մտավորական Արմեն Գրիգորյանի։ Իհարկե։ Այո, դե մյուսների մասին ես արդեն ասացի, որտեղ սրանք մեր պարտանքն են, որտեղ ամենատանը իրավիճակում իրանք կրվի առաջի գծում են եղել, եւ ցույց են տվել, թե ինչպես պետք է ուրիշներին օրինակ տալ։ Իրենք դուրս են եկել պայքարի եւ չեն վախեցել որևէ բանից։ Չեմ վախեցել, որտեվ իսկապես միայն այդպիսի մարդիկ են, որ կարող են իրենց օրինակով ոգեշնչել մեր բոլոր հայրենակիցներին, դուրս բերել պայքարի։ Ոնց եմ ուզում ասեմ, պայքարը միայն փողոցում չի, իհարկե ամենա քաջերը, ամենաանվախները փողոցում են, չեմ վախենում նաև այդ բիրտ ուժից
Չեմ վախենում բերման ենթարկվելուց։ Չէ, փողոցում էի, չէ, դու դուրս գան փողոց։ Եթե իրենք այդպիսի պայքարին պատրաստ չեն, ինչը քայլելուն պատրաստ չէ։ Եթե իրանք պատրաստ են բերետավորների հետ կռիվ տալուն։ Որտեղ պատրաստ են, հայերը։ Անջելա ջան, ես ուզում եմ ասեմ, թող իրենք պայքարեն Facebook-ում, ուրիշ հազար հնարավորություն կա, հազար հրապարակ կա, թող գրեն։ Իդեպ եթե իրանք ընդեղից սկսեն, վաղը անպայման կհասնեն զարգացման ճանապարհին դեպի բերետավորի դիմաց կանգնելունը։ Ոչ մեկը միանգամից այդ քայլերն չի կարող կատարել, բայց եթե ոչինչ չես անում, դա չի նշանակում, որ դու չես օգնես։ Ոչ, դա նշանակում է, որ դու Նիկոլական ես, Նիկոլի ջրաղացին ջուր լցնող ես, կամ դու Նիկոլի դեմ ես, ուրեմն դու պետք է ապացուցես դա, կամ եթե դա չես ապացուցում, ուրեմն դու այդ ջրին ջրաղացին ջուր լցնող ես, Հայաստանի կործանման մասնակիցն ես։ Ինձ դիտողություն են անում երես թյուրքահայերին ուղղված եւ ընդհանրապես անտարբեր, առաջին հերթին իմ խոսքը ուղղված է անտարբեր մարդկանց, ուղղված այն մարդկանց, որ արեք, արեք, դուք արեք, դուք արեք, դուք արեք, այս այդտեղ շատ տեղին ասեցի, այս եթե մեկը դուք եք, այդ մեկը ես եմ, չէ՞, որ ասում եք մեկը դու ես, ինչու՞ չեք անում դա, իսկ ինչ վերաբերում ես թյուրքին, այո, նորից կրկնում եմ, եթե դու ունես պետություն, դու ունես հայրենիք, ով ուզում ես եղի, որ երկրում ապրում ես, դու երկրորդ սորտի մարդ ես։ Միա ոչ շատ հեռու մի գնացեք, շարնազնավորի չէ, ընտանիքը տեսեք, հետո նոր շարնազնավորը հասավ, ինչերի, ինչպես դա հաղթահարեց են, էլ ուր մնաց, որ պետություն երկիր չունենաք, ոչ միայն երկրորդ, երրորդ, չորրորդ, չգիտեմ, որ կարգ սորտի մարդ եք լինելու, այո, նորից կրկնում եմ, եւ այն մարդիկ, ովքեր որ հնարավորություն ունեն, այս իրավիճակում չեն գալիս, տանից դուրս չեն գալիս, նախ այստեղ մարզից չեն գալիս, չգիտեմ, դրսից չեն գալիս, հնարավորություն ունենալու հանդես, այո, այն բառերը կարող են հազար անգամ կրկնել, որ այդպեսի եք, որ պատասխանատվությունը ուրիշի վրա, գրիվը ուրիշի վրա, պայքարը ուրիշի վրա, ձեզ երևի տես մնալու է, ինչպես այն մանդյուրս նկատեց, այն բանը Գառնի Գեղարդ, քյաբապ, չգիտեմ, եսի ինչ գալ, այնպես վայելել մեծաբերան, մեծ-մեծ խոսել ու գնալ, այդ չեկողների, անտարբերների կարող եմ հազար անգամ կրկնել, պարոն, չգիտեմ ինչա, որ փորձում եք ման դիտողություն անել։ Մի նրբության մի հարցի եւս ուզում եմ անդրադառնալ, չգիտեմ, նոր հարց է, թե ինչ է, թե շատ ավելի բան։ Բայց է, թե Բրյուսելում շատ հստակ արձանագրվեց այն, որ Ռուսաստանը դեն է դված։ Բացարձակ չկա Ռուսաստանի հանգամանքը այստեղ։ Պարզ է, ես ամեն ինչի ձեր հասել էին, դա կանգնեցրել էին, հա՞, Ռուսաստանի իրաշնության շնորհիվ, եկեք ընդունենք, որ այդպես է եղել, համենդեպս հրադադարը, որ են կտորը, որ կարողացան, հա, պահել, ունենալ, եւ այս փունում ça եւ ակնհայտ Նիկոլ Փաշինյանը այսպես բան է մտել Ռուսաստանի իրաշնության, ես չգիտեմ, նաեւ Պուտինին, որովհետեւ ձերբակալություններ մենք գիտենք, որ որտեղից է գալիս Պարոն Չալաբյանն է ձերբակալում, Արմեն Գրիգորյանը հստակ է կողնորոշումը արտահայտել, որ այո, մենք ենք մեր երկիրն է, բայց փոքր երկրների ճակատագիրն է, որ պիտի այս կամ այն երկրների, հա, աջակցությունը, հովանավորությունը, դաշնակցությունը ունենալ, իսկ մենք ունենք այդպիսի դաշնակցություն Ռուսաստանի իրաշնության հետ, չի թաքցրել իր տեսակետը, հայտնել է Միկա Բալտասարովը, ոնց որ թե սուղությամբ են գնում, եւ ինչպես ասեցին Խաչատուրովը, այսինքն շատ կոնկրետ մարտահրավեր է Ռուսաստանի Դաշնության եւ Վլադիմիր Պուտինի։ Ինչ կարող է հետևել սրա։ Առայժմ Գրիգորը մենք տեսնում ենք լռություն, չկա, ես վստահ եմ, որ այդ արձագանքը կլինի եւ քայլերը գործողությունները կլինեն, ինչպես ամիսի կես առաջ Զախարովան շատ կոպիտ է արձագանքել, խիստ ոչ դիվանագիտական լեզվով, երբ որ էլի այսպեսի մի հանդիպում էր Եվրոպայում, այդ տանտեսումը բաղ չեմ հիշում, երեք երբոցից իշել չեմ հիշում, շատ խիստ էր արդյոք կլինի դա, թե չի լինի, եւ որ այդ անում ես ամենը։ Աջլա, ես կարծում եմ, որ մենք պետք է այդ խնդրին նայենք Հայաստանից, հայ մարդու աչքով։ Չենք կարող ենք, որ ասենք, թե մեր ռազմավարական գործընկերը իր շահերից ելնելով ինչ պիտի անի։ Մենք, որպես հայ մարդ, որպես հայ քաղաքացի, ինչ են գտնում այդ քայլերը մեր համար, հենց մեր շահին։ Վտանգում են, թե չեն վտանգում։ Եթե վտանգում են, ուրեմն մենք պետք է դուրս գանք փողոց ու պայքարենք այս ազգակործան իշխանության դեմ։ Իսկ դա իսկապես վտանգում է, որտեղ եթե մեր ռազմավարական դաշնակցի հետ մեր հարաբերությունները վատանում են, ու ակնհայտ է, այստեղ անտագոնիստական խնդիր է, այստեղ ասենք թե ֆրանսիացի, գերմանացի կամ հոլանդացի խնդիրը չի, այստեղ հայ-թուրքական խնդիր է։ Եթե այստեղից ռուսական ազդեցությունը վերանում է, ակնհայտորեն լավագույն դեպքում մենք ունենանք Աջերիայի տարբերակը, այդ ենք ակնկալում։
Եթե դինք ակնկալում, ապա ասեք, որ մենք մեր պայքարում մենակ ենք մնալու։ Իսկ եթե մենք այսօր տեսնում ենք, որ իսկապես դա մեր համար լրջագույն պրոբլեմ է, եւ մենք դուրս ենք գալիս ու պայքարում ենք մեր իրավունքների համար, համոզված եղեք, ոչ մի Ռուսաստանը կկանգնի մեր կողքը։ Ռուսաստանն էլ, Չինաստանն էլ, Ամերիկան, Եվրոպան էլ, իհարկե, բայց դու պետք է քայլ կատարես, ամեն ինչ կախված է հայ ժողովրդից, ամեն ինչ կախված է հայ քաղաքացու եւ միայն հայ քաղաքացու։ Մնացած ազնվականը։ Իսկ իրավիճակ այդ մարդու ձեռքն է, գրիչը դարձան, ինքն է գնալու ստորադել, ինքը անում է այսպիսի քայլեր։ Սա հետևանքները։ Աշնա ջան, նկատի ունեմ շատ կոնկրետ բաներ։ Իհարկե, իր ձերքին դաշնության դեմ ինքը սովորաբար համաձայնը հանած լավ խաղում էր, չէ՞։ Աշնա ջան, տես, ես նույնս եմ ուզում կրկնեմ։ Ինքը դառնում է Ռուսաստանի դաշնության դեմ, ինքը դառնում է հայ ժողովրդի դեմ։ Ուրեմն սա մեր խնդիրն է։ Մենք պետք է դուրս գանք ու ասենք, որ այս մարդը մեզ տանում է դեպի կործանման։ Եթե մենք դա անենք, համոզված եղիր Անժելա ջան, ռուսներն էլ մեզ գնահատեն 100 պաչաչի, թուրքերն էլ, ադրբեջանցիներն էլ, ամեն ինչ մեզից է գալիս։ Վերանայեն եւ ճիշտ է, հիմա իրանք միայն այն դեպքում, եթե մենք մեզ ցույց տանք։ Այսինքն ամերիկան այդ դեպքում չէ, լե ամերիկան 10 տարի մուզ աշխատեց Սորոսի հետ միասին, նպատակին հասավ։ Հիմա այս տարածքը Միսկի խմբի ամերիկայի նախագահողը Ռուսաստանը Միսկի խմբի ամերիկայի նախագահողը ասում էր, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի 3 սկզբունքների հիման վրա, որտեղ ազգերի ինքնորոշումը կա։ Այս մեր վիճակի մեղավորը մեր իշխանությունն է։ Ու նաև այդ իշխանություն ընտրած ժողովուրդը, մենք որ մեր ուշքը մեր մեջքը շտկենք, բոլորը մեզ կվերաբերվեն այնպես, ինչպես 5 տարի առաջ։ Բայց մյուս կողմից տեսեք, թուրքներ ու ադրբեջանցիներ, հիմա տեսեք, այստեղ շոկային վիճակում, հա, այո, ճիշտ նկատեցիք, շատ դանդաղ մոլորեցեցին, խափեցին, ինքն էլ իր վերանով խոստովանեց, որ կարող են այս զոհերը չլինել, բայց այս զոհերը եղան, իսկ եթե այդպիսի զոհեր կան, սա նշանակում է, եթե ունենք 5000 10000 զոհ, դուք մտածեք 40-50000 հարազատներով հանդերձ այդ մարդիկ մոլորված, կոտրված, վախեցած, սարսափած, 50000 անօթևան մարդ, 100000 այնտեղ սարսափած սահմանի մարդիկ, այս շոկային վիճակի մեջ է երկիրը, ազգային նկարագիր ունեցող մասն դուրս է եկել, եթե չասենք քիչ են, շատ են, դուրս են եկել ոչ այնքան շատ մարդիկ, եւ կռիվը համախմբված Եվրոպա, Արևմուտք, Սորոս, Թուրքիա, Էրդողան, Ալիև, եկեք ընդունենք, որ դժվար է, այնուամենայնիվ էս դժվար է սկռիվը, այո, ճիշտ է, որ ազգային բաներ շատ հզոր լինի, գուցե ինչ, բայց դժվար է, նաև պիտի այդ մեր դաշնակից երկրներն են մտածեն։ Մեր դաշնակից երկրները կլնեն մեզ 100 պաշտաճի դաշնակից, եթե մենք ցույց տանք, որ մենք կանք։ Եթե մենք չկանք, այդ երկրները կլնեն դաշնակից այսօրվա ազգակործան իշխանությանը։ Սա բանաձև է։ Մենք պետք է ցույց տանք, որ մի բանի արժանի ենք։ Մենք պետք է ցույց տանք, որ մենք պետականություն կրող ժողովուրդ ենք։ Եթե դա մենք ցույց տանք, ուրիշների վրա մուննաթով խոսալը ոչ մի բանի չի բերի, դա ծիծաղելի է։ Մենք պետք է ցույց տանք, որ մենք այս երկրի տերն ենք, ու դա ոչ թե խոսքով, այլ գործով։ Իդե դես, մեկ ամիս շարունակ այս պայքարը չի մար։ Հետևաբար այս պայքարի մեջ օբյեկտիվ հենք կա, եւ այս օբյեկտիվ հենքը պետք է վարակի մեր մնացած բոլոր շերտերին հարության ու դուրս գա փողոց։ Եթե մենք դա դուրս գանք, կույրն էլ, մեզ չուզեցողն էլ կտեսնի, նույնպես եմ ուզում կրկնեմ, Թուրքիան ու Ադրբեջանը կսկսեն հարգել հայ ժողովրդին ու հայկական պետությանը, ես չեմ ասում իր բարեկամների մասին, եթե դա չանենք, ոչ մեկը մեզ չի հարգի։ Տեսեք, ընդհանրապես երեք էլ ասեցի դրա մասին, չար ավիրող մարդու տեսակը, որ բոլորին բաժանի, իսկ մարդը որ նորմալ ուզում է ամեն ինչ կի, բոլորին փորձում է միավորել։ Հիմա շատ զգայում ես փյուրքային արձագանքում, թե կարծես մի տարանջա բաժանում է։ Ես այն կոչ ինչ որ արվում է Հայաստանում ապրող հայերին, ես չեմ բաժանում, ասում եմ որ դա վերաբերվում է նաև սփյուռքի հայերի, որտեղ սա բոլորիս հայերին։ Իհարկե։ Ուրեմն եթե մի բան ինչ որ հնարավոր է անել այստեղ, եւ մենք մի ասենք դուք էսպես, այստեղից են ասեն դուք էնպես, չէ՞, սա բոլորիս է վերաբերվում, եւ սփյուռքում ապրող հայերին, եւ Հայաստանում ապրող, սահմանին ապրող, Երևանում ապրող, ես ասում եմ թե բանը էլ է սփյուռքը շատ այսպես բան զգայուն բան կերպ են ընդունում, ոչ, սա բոլորին է վերաբերվում, նաև ձեզ է վերաբերվում։ Ինչ որ բան է հարցը, եթե դնում եք, այդ հարցը ուղղեք ձեզ, մենք, ես,
ինչ եմ արել, ինչ կարող եմ, իհարկե, որովհետև ես այստեղ Երևանում ապրելով գիտեմ, որ ես շատ լավ ավելի ապահով բարեկեցիկ անվտանգ վիճակում եմ Արցախի կամ Սյունիքի սահմանին ապրող մարդը։ Դուք էլ պիտի մտածեք, որ այստեղ ապրելով, չէ, եթե Երևանում դուք չգիտեմ, Բրյուսելում եք, Լոս Անջելեսում եք, շատ ավելի անվտանգ է, գոնե արվազը այս փուլը, որտեղ մենք չգիտենք, երեք օր հետո Երևանում, ասենք ինչքան թուրք կարող ալինի և ինչ կարող ա, չէ լինի, հետևաբար սա վերաբերվում ա, բոլորիս ամեն մեկիս մեր պատասխանատվության չափով, այս թուրքային ինչոս են ծանք։ Եվ մասնակցության մասին նորից եմ ուզում ասեմ, իհարկե մենք ունենք առաջնագիծ ակնհայտ է, դա ասենք թե մեր Արցախն է, մեր Սյունիքն է, մենք եւ այնտեղի բնակիչը իսկապես ոնց որ թե սահմանի առաջի գծում է գտնվում եւ իր նկատմամբ վերաբերմունքը պետք է շատ ավելի հոգատար լինի քան մնացածների։ Մենք Երևանում շատ ավելի ապահով ենք, բայց այդ գրադացիայում, իսկապես ասենք թե Մոսկվայում, Լոս Անջելեսում կամ Բուենոս Այրեսում ապրողը էլ ավելի ապահով է, բայց եթե մենք բոլորս մի ազգ ենք եւ մեր տունը ողբերգություն է եկել, բոլորը իրենց հնարավորություններով պետք է մասնակցեն։ Եվ եթե մենք այսօր խարազանում ենք մարդու, որը Հայաստանում Նիկոլի Կողքին է, այդ նույն գնահատականը պետք է տանք այն մարդու, որը Բուենոս Այրեսում կամ Լոս Անջելեսում է Նիկոլի Կողքին, նա էլ պետք է իր հնարավորությունների սահմանում օգնի մեզ։ Էլի եմ ասում, ինքը չի կարա փողոց դուրս գա, բայց հազար բան կարա անի։ Ես ասեմ, ինչպես հասել է Գերմանիայում ապրող նա Տապտոպուկի, որ եկել էր իրան ճղում էր, Նիկոլը գա, այսօր այնտեղից լսած ասում է, չէ, ոնց որ սխալ է, գնացեք տեսեք ինչ է կանում, բայց եկել էիր։ Ահա դուք եկել էիք այդ օրերին, քեզ պատե էի տալիս, այ Տապտոպուկ։ Իհարկե։ Այնտեղից լսած հրահանգա տալիս, երեք առաջ օրը զանգում է, բայց գնացեք տեսեք ինչ է կանում, մենք հասկացանք, որ Նիկոլը էսպես է, դուք ինչ եք անում։ Անժելա, շատ ճիշտ ես ասում, եւ հատկապես նրանք, ովքեր նպաստել են, եկել են, միանշանակ, Անժելա, բայց դες մենք պետք է հասկանանք, որ այդ առողջացման պրոցեսը բոլորի մոտ մի օրում չի գալիս։ Եվ դա բայց դա օբյեկտիվ է։ Հիմա ինքը մեղավոր չի, որ ասենք թե այսօրի առաջ առողջացել, ոչ թե 5 ամիս առաջ։ Բայց եթե առողջացում վերցնի։ Իհարկե, Եվ այսօր պետք է խրախուսենք այն բոլոր մարդկանց, ովքեր վերջապես հասկանում են։ Ես նորից եմ ասում, մեկ ամսվա ընթացքում Երևանում շատ մարդկանց աչքեր է բացվել։ Իհարկե, իրանք իզակետում են, բայց նաև Սփյուռքում ապրող մարդիկ պետք է հասկանան, թե ինչ է տեղի ունենում։ Պետք է հասկանան, որ այդ սողացող կապիտուլյացիան վաղը Սփյուռքել է հասնելու։ Չգիտեմ, օրինակ պատմում են, որ ասենք թե Մոսկվայում ապրող հայերը 5 տարի առաջ այլ կերպ էին իրենց կյանք դասավորում, այսօր ուրիշ կերպ, վաղ այդ նույն բան հասնել է Լոս Անջելես։ Եվ այդ առումով բոլորս մենք մի հայրենիքի զավակներ ենք, եւ ամեն մեկը իր հնարավորության սահմաններում պետք է նպաստի, որպեսզի այս ազգակործան պերմանենտ կապիտուլյացիան կանգնի, որովհետեւ դա առաջերդին իհարկե մեր ժամանակակից շրջաններին է վերաբերվում, Հայաստանի ոչ ժամանակակից շրջաններին, բայց նաև ուրիշ շրջաններում, որտեղ հայեր են ապրում, հայերենից դուրս, նրանք ևս այսօր զինվոր են, եթե նրանք մեր թիկունքը չպահեն, ու թիկունքը պահելու հազար ձև կա, իրենք ևս կապիտուլյանտ են, իրենք ևս նպաստում են այս ժողովրդի կործանմանը։ Ձեր կոչը շարժման միանալու։ Ասեմ, տեսեք, ես առավելքան համոզված եմ, որ այս շարժումը մեծ լիցք ունի հաջողության հասնելու, մեծ լիցք ունի, այս ամբողջ անցած ամսվա ընթացքը դա ինձ ապացուցում է, բայց ցանկացած մարդ, ով ունի հնարավորություն եւ ինքը իրեն համարում է հականիկոլական, հակակապիտուլյանտական, ազգակործան շարժման դեմ դուրս եկող մարդ, ինքը պետք է ակտիվացնի իր գործունեությունը, եւ եթե ասենք թե այսօր Facebook-ում է, վաղը պետքա փողոցում լինի, եթե այսօր փողոցում է, վաղը պետքա կարմիր բետավորների դիմացը կանգնած լինի, եւ միայն այդ դեպքում մենք կարողանանք այն մեծ ողբերգությունը, որը եկավ մեր տունը 18 թվականին, ազատել է Չարիկից, այստեղ ոչ մեկը չի կարող ասի, որ իմ հնարավորությունները փոքր են, ցանկացած հնարավորության համար աշտանքի ոլորտ կա, իսկ եթե դուք այդ հնարավորությունը չեք օգտագործում, դուք նպաստում եք հայ ժողովրդի կործանմանը, դուք քար եք ցում ձեր ապագա սերունդների ճակատագրի վրա, սա միանշանակ է։ Շնորհակալություն։ Հարաբերական կուսակցության ներկայացուցիչ
գիտ մինասյանը, շնորհակալություն բարո մինասյան, մնացեք մեզ հետ, մենք այսօր ողջ ժամանակ աշխատելու ենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն։